Ողջույն բոլորին, ովքեր արդեն միացել են, մենք հիմա մի քանի րոպե կսպասենք, որպեսզի մարդիկ միանան, մեր սպիկերները արդեն միացել են, ես Լուիզան եմ, Ստաֆեմի համահիմնադիրը, եւ շուտով ես էլ իմ վիդեոն կմիացնեմ, կտեսնենք իրար այսպես ասած, մինչ այդ սպասում ենք, որ միանան, կխնդրեմ ձեր բոլորի միկրոֆոնները մյութի վրա թողնել, վիդեոն կարող եք միացնել, կարող եք չմիացնել, ինչպես կցանկանաք, ամեն դեպքում հիմնական շեշտը դրվելու է սպիկերների վրա, այսինքն սպիկերներն են խոսելուց միացնելու, այս պահին արդեն ունենք 36 մասնակից, հիմա կամաց-կամաց կմիանան, մոտավորապես մի 2 րոպե կտևի, միջև որ կսկսենք, շնորհակալ եմ բոլորիդ, ովքեր միացել են, 40-ից ավել մասնակիցներ ունենք, ովքեր նորեն միանում ողջույն կրկին, այսօր շատ հետաքրքիր թեմա ունենք, performance management, թիմի կատարողական, եւս մի քանի վարկյան սպասենք ու արդեն կսկսենք, քանի որ բավականին շատ հետաքրքիր հարցեր ունենք, որոնց պետք է պարզաբանում տանք։ Եկեք ես արդեն իմ վիդեոն միացնեմ եւ screen sharing-ը անջատեմ, եւ նաեւ դնեմ speaker view, okay, շատ լավ, եկեք սկսենք, ողջույն բոլորին, իմ անունը Լուիզա է, ես Ստաֆեմի համահիմնադիրն եմ, այս վեբինարը մեր թվով 6-րդն է այս տարի, եւ հաջորդը լինելու է արդեն հուլիսին, ու ամեն ամիս ինչ-որ հետաքրքիր թեմա ենք ընտրելու եւ խոսալու ենք դրա մասին, մինչ այժմ խոսել ենք HR մետրիկաների մասին, գործատուի բրենդավորման մասին, խոսել ենք COVID-ի ազդեցությունը hiring-ի վրա, դրա մասին, խոսել ենք hiring manager-ների ներգրավվածության մասին ընդհանուր recruitment-ի process-ում, եւ այս անգամ խոսել ենք performance management-ի մասին։ Ի դեպ, այս թեման առաջարկել է մեր նախորդ մասնակիցներից մեկը, եւ նման ուրեմն պրակտիկա ունենք, որ մեր մասնակիցները առաջարկում են հաջորդ թեման։ Այս անգամ նույնպես ուզում եմ այդ պահենք, գրված է ձայն չկա, ինձ լսում են սպիկերները։ Ես լսում եմ։ Այո, լսում ենք։ Ուրեմն, այո, այս անգամ նույնպես կուզենամ, որ մեր մասնակիցներն առաջարկեն հաջորդ թեմայի մասին թեմաներ հաջորդ վեբինարի, միայն խնդրանքս պետք է լինի, որ մնանք ուրեմն recruitment-ի ոլորտում, այսինքն մեր շատ չշեղվենք Ստաֆեմի եւ Հայերբի հիմնական ուղությունից, մեզ դեռ միանում են, դեռ հենց կմիանան, այդպես միշտ ոնց որ բանովա գնում, չգիտեմ ինչի որոշ մասնակիցներ ասում են, որ չի լսվում, ձայնի հետ խնդիր չունենք, կխնդրեմ ստուգել ձեր ձեզ մոտ միկրոֆոններ եւ դինամիկները, ու կուզենամ, որ նախքան մեր սպիկերներին ներկայացնելը ձեզ հետ կիսվեմ, եւ շատերդ էլ գուցե գիտեք արդեն մեր նոր ապրոդուկտի մասին, նոր արդեն ինքը այդքան էլ նոր չի, 1.5 տարի է մենք հայկական շուկայում եւ միջազգային շուկայում հաջողությամբ իրեն ներկայացնում ենք, ու համակարգի նպատակը ավտոմատացման ամբողջական process-ի ծածկելն է, այսինքն աշխատանքի հայտարարությունը սկսելուց մինչև տեխնացուին աշխատանքի առաջարկը ուղարկելը, Հայաստանից արդեն մի շարք ընկերություններ հաջողությամբ օգտվում են համակարգից, այսօր առավոտյան այցելություններ ունեի այդ ընկերությունները եւ հետաքրքիր վիդեո ռոլիկներ էինք նկարում, շուտով հասանելի կլինեն նաեւ ձեզ, համակարգի մի քանի առավելություն ասեմ, ինչ որ պրեզենտացիա չեմ պատրաստել, որովհետեւ տենց ավելի շատ ուզում եմ, որ տենց ինչ որ մտերմիկ, այսպես ասած, վանում լինի, հա, ամենակարևորը, որ հավաքագրման մասնագետների համար զգալի ժամանակ է խնայում, candidate experience-ը կտեխնացուի փորձն է բարելավում, եւ այսօր մեր ընկերություններից շատերը դրա մասին խոսացին, եւ hiring manager-ների հետ եւ առհասարակ recruitment team-ի հետ աշխատանքը բավականին բարելավում է, Ստաֆեմից արդեն օգտվող ընկերությունների համար շատ հեշտ է անցում կատարել, ընդհանրապես մի քանի վարկյան է տևում, եւ ասեմ, որ
մեր մասնակիցներին բոլորին վերջում, երբ որ մենք այդպես համակնամակ ենք ուղարկում վեբինարի հետ կապված, կա նաև ինֆորմացիա Hayabi AI-ի մասին։ Համակարգը աշխատում է արհեստական բանականության հիման վրա, գլոբալ պրոդուկտ է եւ այս պահին ավելի քան 10 երկրներից օգտվում են։ Շնորհակալություն, շատ մանրամասներ չեմ տա, որովհետեւ բավականին ակտիվ աշխատում ենք մեր գործատուների հետ եւ ովքեր հետաքրքրված են, կարող են ավելի շատ ինֆորմացիա իմանալ hayabi.ai մեր հասցեն։ Եկեք շատ չսպասեցնենք մեր հյուրերին, սկսենք, կուզենամ ներկայացնել եւ անչափ շնորհակալություն հայտնել իրենց զբաղված գրաֆիկներում տեղ հատկացնել, համ 1.5 ժամ այսօր համարյա իրար հետ կանցկացնենք։ Ասյան VTB Բանկ Հայաստանի HR տնօրենն է։ Այսօրյան ողջույն, շատ շնորհակալ եմ, որ մեզ միացել եք այսօր եւ անհամբեր սպասում եմ այն տեղեկատվությանը, որը որ դուք կտաք այն թեմայի մասին, որը անհատապես ինձ էլ բավականին շատ հետաքրքրում է, կարող եք ողջունել մեր մասնակիցներին։ Ողջույն Ռիզա ջան, ողջույն բոլորին, շնորհակալություն կազմակերպելու համար, նմանատիպ միջոցառումներում իմ մասնակցության մոտիվացիան այն է, որ կիսվել փորձով։ Միլապոսկա sharing is caring, սա հոգ տանել է մեր հայկական իրականության մեջ HR-ի դերի բարձրացման, HR-ի պրոֆեսիոնալ որակների կատարելագործման համար։ Այդ իսկ պատճառով բոլոր մասնակիցներին ողջունում եմ, եթե դուք էստեղ եք, նշանակում է ինչ-որ մի բան ուզում եք փոխել ձեր կյանքում, ձեր ընկերությունների ու երկրի կյանքում։ Շատ շնորհակալ եմ, Այսի ջան, ինչպես միշտ շատ ցենս ոգևորող ու inspiring։ Աննան Ստեփանյան, Synergy Armenia-ի HR տնօրեն եւ գործադիր տնօրեն նույնպես, Աննա ջան, ճիշտ եմ ասում, թե ինչ որ բան խառում եմ։ Ամեն դեպքում Աննայի հետ հաջիկով մի քանի տարի արդեն աշխատում ենք staff AM-ի կոնտեքստում ու ամեն հանդիպում Աննայի հետ ինձ համար շատ մեծ ցենս իրադարձություն ու հաճելի բան է։ Աննա ջան, շատ շնորհակալ եմ ձեր ժամանակի համար, խնդրեմ դուք էլ կարող եք ողջունել խոսքս։ Ողջունում եմ բոլորի, սիրելի HR համայնք, ենթադրում եմ մեծ մասը հենց HR-ներ են հավաքված։ Լուիզա ջան, դա փոխադարձ է ինձ համար էլ, քեզ եւ քո թիմի հետ ցանկացած պրոյեկտ, ցանկացած նախաձեռնություն միշտ հաճելի է, որովհետեւ գիտեմ, որ գործունեմ եւ սրտացավ, եւ գիտակ, եւ բանիմաց, եւ առաջադեմ գործընկերների հետ։ Շատ շնորհակալ եմ, Աննա ջան։ Եվ Էմմային ներկայացնեմ, Էմմա Դանիելյանը Աթենք Միսամթերքի HR թիմից է։ Իդեպ հետաքրքիր, որ Էմմայի թիմը հիմա performance management-ի համակարգի ներդրման process-ում է, այսինքն, եթե Աննայի ու Ասիայի դեպքում մենք ունենք այնս արդեն համակարգը ներդրված ու բան կայացած իրավիճակ, շատ հետաքրքիր կլինի նաև Էմմայի փորձը այդ գործընթացում ինչ challenge-ներ եւ ինչ մարտահրավեր ավելին։ Խնդրեմ, Էմմա ջան, կարող եք դուք էլ ողջունին խոսք ասել։ Շնորհակալ եմ, Լուիզա ջան, նախ շնորհակալ եմ ձեզ հրավերի համար, բոլորին ողջունում եմ։ Շատ ճիշտ նկատեցիք, այո, մենք ներդրման process-ում ենք performance management-ի, եւ եթե մյուս խոսնակները իրենց փորձը կիսելու համար են, երևի թե իմ ներկայությունը այստեղ ավելի շատ նպատակ է հետապնդում իրենց փորձը վերցնելու, նույնիսկ ինչ-որ տեղեր, եւ իհարկե կփորձեմ կիսվել մեր ընկերության փորձով, որովհետեւ գիտեք, արտադրություն ենք, շատ բազմապրոֆիլ գործունեություն է ծավալվում, եւ performance management-ի ներդրումը հսկայա ծավալ աշխատանք է։ Այսօր կփորձեմ, այո, այդ մարտահրավերները եւ challenge-ները քննարկենք միասին, ինչ որ տեղերում էլ կարող է ինձ օգնել միանգամից։ Շատ լավ, Էմմա ջան։ Այս անգամ բավականին հետաքրքիր միքսա ստացվել ոլորտների, հա, մենք ունենք IT, Synergy Armenia-ն ունենք, ֆինանսաբանկային համակարգ, VTB Հայաստան բանկը եւ արտադրություն։ Ու թվում է, թե իմ համար դա ինձ personal մարտահրավերա լինելու շատ հետաքրքիր տեսանկյուններ բոլոր ոլորտներից վերցնելու։ Ու իրականում առաջին հայացքից կարող է թվա, որ տարբեր են բավականին ու կորելացիա հնարավորա չլինի, բայց հավատացած եմ, որ performance management-ի հիմնական գաղափարները ամեն դեպքում անկախ ոլորտից նույնն են։ Նախքան առաջին հարցին անցնելը, մի փոքր ինֆորմացիա տամ մեր մասնակիցներին, թե վեբինար
սեմինարը ինչպես է անցնելու, հա, մենք ունենալու ենք հիմնական հարցեր, որոնք որ մեր մասնակիցներին ենք հղելու եւ իրենք քննարկելու են այդ մասով, եւ դուք ընթացքում ձեր հարցերը չեթում գրելու։ Այսինքն, յուրաքանչյուր հիմնական հարցից հետո ես կկարդամ չեթում եղած հարցերը, լավ կլինի, որ ուղեք կոնկրետ, այսինքն օնականնային, այսինքն կամ էմային, կամ եթե ընդհանուր հարցը խնդիր չկա, կարող եք ուղակի ուղել ու ասել, որ կուզենամ սպիկերներից պատասխանի։ Ամենավերջում արդեն կախված նրանից, թե ինչքան ժամանակ մեզ մոտ կմնա, հնարություն կտանք նաև միկրոֆոնը միացնելու եւ ինքներդ բարձրաձայն հարց տալու կամ կարծիք ասելու կամ ձեր ընկերության փորձով կիսվելու։ Այդ դեպքում ուղղակի կխնդրեմ, որ քանի որ լինում է, որ մասնակ արտահայտելու ցանկություն ունեցողները շատ են լինում, խոսենք կարճ ամոթապես 1-2 րոպեվա կտրվածքով։ Վեբինարը տեսագրվում է ինչպես մեր մյուս բոլոր վեբինարները, հասանելի է լինում վեբինարի հաջորդող շաբաթվա ընթացքում մեր YouTube-յան էջում, եւ Շուշանիկին կխնդրեմ չեթում դնել հղում մեր YouTube-յան էջ, որպեսզի դուք հետեվեք, հա, այնտեղ subscribe, զանգակ եւ այլն like, մայթ մի խոսքով սովորական ձևերով, այսպես ասած, որպեսի հենց որ մենք ներբեռնենք, դուք տեղեկացված լինեք ու ընդհանրապես մյուսները նույնպես տեսնեք։ Կարծես թե այսքանը, եւ քանի որ մենք մեր սպիկերներին ներկայացրել ենք արդեն եւ մեզ ոչինչ չի խանգարում սկսելու, եկեք առաջին հարցից ամենակարևոր հարցը, հա, ինչ է performance management-ը։ Գրինեն մարդիկ, ովքեր որ մեր լսարանում, հա, բավականին լավ ծանոթ են թեմային, գրինեն մարդիկ, ովքեր որ այդքան էլ շատ ծանոթ չեն ու դա հաշվի առնելով յուրաքանչյուրի համար, հա, ինչա performance management-ը, ինչի է կարևոր, որպեսզի ընկերությունը ունենա համակարգ, ընկերությունը ունենա ճիշտ մոտեցում performance management-ին։ Այսինքն կարող եք սկսել, խնդրեմ։ Շնորհակալություն, Լուիզա ջան, որպեսզի սկսեմ այդ հարցին պատասխանեմ, ուղղամ թարգմանենք performance management հասկացությունը հայերեն եւ ռուսերեն, որովհետեւ ինքը այս բառակապակցությունը արդեն ասում է ինչի performance management-ը։ Հայերեն թարգմանվում է կատարողականի գնահատում։ Այսինքն այստեղ management bar-ը ինքը գնահատումը չի, ոնց որ անդադառնում, բայց հայերենում գնահատումը, գնահատականը, ռուսերեն управление эффективностью деятельности. Այսինքն, տեսնում եք, շատ տարբեր ձևով են թարգմանվում ու տարբեր տարբերակներ կան թարգմանությունների։ Իմ համար, անձամբ իմ համար, որովհետև կարևոր չի ինչպես է թարգմանվում, performance management-ը երկու նպատակ է ծառայում. Ա, որպեսզի գնահատվես յուրաքանչյուր աշխատակցի ստորաբաժանման եւ օրինակ բանկի արդյունավետությունը նպատակ առաջին, եւ Բ, որպեսզի կարողանաս հիմնվելով այդ արդյունքների վրա մարդկանց զարգացնել, աջեցնել ու հասկանալ, որոնք են քո թույլ կողմերը, քո ինկատունը որպես կազմակերպություն, ու դրանց վրա ակցենտ դնել։ Մի հետաքրքիր բան ասեմ, վերջերս մի HR միջոցառման էի, մի 2 տարի առաջ, միջազգային միջոցառում էր, որտեղ քննարկում էին, որ performance management-ը ինքը հնացած հասկացողություն է, այլևս արդյական չի, ակտուալ չի ու պետք չի performance management-ը այս արագ զարգացող դինամիկ ժամանակաշրջանում։ Եվ համոզված եմ, որ նրանք, ովքեր ունեն այս performance management մոտեցումը, երբեմն լսում են, որ լավ, դա ես ինչի է պետ, ավելորդ թղթաբանությունը, HR-ը էլի սկսեց եւ այլն, տարբեր ընկերությունների ներկայացուցիչների կողմից ես լսել եմ դա։ Բայց մի կարևոր միտք հնչեց, ասած ժողովուրդ ցանկացած համակարգի, նույնիսկ վատ, հա, համակարգի առկայությունը ավելի լավ է, քան եթե այդ համակարգը չկա։ Ուստի նրանք, ովքեր ունեն performance management, պետք է զարգացնել, պետք է անել, որպեսզի այն դառնա դինամիկ, այն դառնա ճկուն, այն դառնա հետաքրքիր ու ոչ մեծ թղթաբանություն պահանջող,
ովքեր չունեն անհրաժեշտաներ դնել, որովհետև ինչ որ մի ձև պետք է գնահատական տալ եւ դրա հիման վրա զարգացնել աշխատակիցներին ու կազմակերպություններին։ Էս այն տեսակետը ընդհանուր։ Շատ լավ, Վասիլ ջան, շատ հետաքրքիր է, որ գուցե ինչ որ առումով կա, հա, տենց կարծիք, որ ինքը հնացած է, կարծում ինքը նույնիսկ եթե տենց կարծիք կա, ոչ թե հնացած է, այլ գուցե մոտեցումներն է պետք թարմացնել։ Աննա ջան, հաշվի առնելով այն ոլորտը, որը որ դուք ներկայացնում եք, հա, այդ տեսանկյունից, այսինքն ՏՏ ոլորտում performance management-ը իրենից ինչ է ներկայացնում, ինչքանով է պետք, ինչքանով է առանց դրա հնարավոր չէ, ոչ ինչն է, ինչն է առանձնահատկությունը։ Շատ լավ, իհարկե լիովին համաձայն եմ այս այ վերած օրինակների եւ սահմանումների հետ։ Ես էլ եմ շատ հաճախ թե ինքս թե շրջապատում բախվել այն մտայնության հետ, որ performance management-ը այն ձևով կլասիկ իր դրսևորումներով միգուցե մի փոքր հնացած մոտեցում է, մենք անընդհատ փորձում ենք այն ավելի նորովի դարձնել, ավելի թարմացնել ու ավելի վերլուծության տեսանկյունից մեզ ամենաանհրաժեշտ, ամենակարևոր ինֆորմացիան փորձել ստանալ այդ process-ից։ Process-ը իհարկե փորձում ենք որպես արդյական մոտեցում հնարավորինս ավտոմատացրած լինի, հնարավորինս վերլուծելը ավելի հեշտացված լինի եւ մասնակիցներին ամենա երևի տհաճ մասը մասնակիցներին այդ evaluation լրացնելու պահն է, հնարավորինս իրենց համար ժամանակատար որպեսզի այն չլինի, հնարավորինս հեշտ ու արագ լրացվող ընթացակարգ ենք փորձում ստանալ։ Ես կարծում եմ, որ որքան որ performance management-ը կարևոր է աշխատակցի համար, ոչ պակաս կարևոր է գործատուի համար։ Ու HR-ը լինելով այն օղակող մարմինը մի կողմից աշխատակիցների, մյուս կողմից գործատուի մեջ, այդ ինֆորմացիան, այդ դատային տիրապետելով օգնում նպաստում է ճիշտ ստրատեգիա կառուցելու տեսանկյունից, օգնում նպաստում է յուրաքանչյուր աշխատողի հետ անհատական աշխատանք տանել, նրան մոտիվացնել, իր կարիերայի տեսլականը օգնել, որպես ինքը պատկերացնի ընկերությունում ինչ ուղի ունի, ինչպես կարող է առաջ գնալ, ինչի վրա թերացավ, ինչ է լավ արեց, հա, մյուս կողմից ընկերությունը, մենք բազում հարցեր ունենք մշակած, որ նաև ֆիդբեք ենք ստանում յուրաքանչյուր աշխատակցից ընկերության վերաբերյալ, ու այդ դատան վերլուծելով մենք փորձում ենք էլ ավելի լավացնել որևիցե process, որևիցե մոտեցում, որը անմիջականորեն վերաբերվում է հենց կամպանիայի գործունեությանը։ Այսինքն, ես կարծում եմ, որ այստեղ միակողմանիչ պետք է նայել performance management-ը, նաև վերաբերվում է կամպանիայի performance-ին կամ կամպանիային որպես employer, հա, որ թե ինչպես է կամպանիան վերաբերվում իր աշխատակիցներին ու ինչ լավացնելու տեղ ունի։ Այսինքն, Աննա ջան, եթե նայենք owner-ը, հա, սեփականատեր էս process-ի, HR բաժինը, այսինքն HR-ը պետքա drive-անի, HR-ը պետքա ուղղորդի ընկերությունը, ընկերությանը performance management-ի գործընթացում, թե գուցե դա, չգիտեմ, ընկերության management-ի ավելի շատ, այսինքն leadership-ի գործն է, այդ մասով կարող եք մի փոքր ավելի մեր պարագայում HR-ը շատ մեծ դերակատարում ունի, իհարկե միանձնյա HR-ը չի կարող գործել, պետք է համագործակցի եւ մենեջմենթի հետ, եւ պետք է համագործակցի աշխատակիցների մեջ։ Օրինակ, ենթադրենք աշխատակիցը, եթե չի վստահում ու չի հավատում, որ իր գրածը, իր կոմենտները, իր ֆիդբեքը տեղ կհասնի ու լուծում կստանա, ապա ինքը երբեք լուրջ չի մտնում այդ ամբողջ ընթացակարգին ու կդադարի լրացնելուց լավագույն դեպքում, հա, դրա համար HR-ը այստեղ շատ կարևոր մոտիվացնող եւ խրախուսող դերակատարում ունի։ Այսինքն HR-ը շատ իր գործունեությամբ, իր follow-up-ներով, կներեք անգլերեն բառերը, երևի ակամայից օգտագործում, այսինքն իր հետևողականության արդյունքում վստահեցնում է յուրաքանչյուր աշխատողի ուղղված ֆիդբեք, ուղղված մտահոգություն կամ անհանգստություն ընթացք է ստանալու ու լուծում տալու։ Ես հենց մի հատ դեպք հիշեցի ձեր հարցից, նոր աշխատակից ունենք, որ
ու համընկել էր մեր աշխատակցի միանալը performance evaluation-ն հետ, ու ինքը ավելի շատ առաջին անգամ պետք է ինքը ունենալ performance evaluation, ու ինքը իր ավելի ստաժով գոլեգաներին հարցնում է, ինչքանով է լուրջ էս ամեն ինչին, որ ես պատասխանեմ, ինչքանով տենց մատների արանքովն եմ, ու այդ գոլեգան, որ ներ արդեն փոց, ասում է, չէ գիտես, ասում է, ես քանի անգամ հարցերը բարձրաձայն եմ, HR-ը հետևողականորեն իմ հարցերը լուծել է, այնպես որ փորձ կտան, որ դու լուրջ մոտենաս ու ինչ զգացողություն ունես, գրես։ Դա մեզ համար ամենաբարձր գնահատականներից մեկն էր, որովհետև հենց այնպես այդ պրոցեսը չի կազմակերպվում, ու դա չի կազմակերպվում զուտ աշխատողին, ասենք դու լավն ես կամ վատն ես, այլ փոխադարձը, մենք էլ իրանից ենք ուզում լսել, մենք լավն ենք թե վատն ենք։ Շատ լավ, Աննա ջան։ Էմմա ջան, քանի որ նշեցինք, որ դուք պրոցեսի մեջ եք ա ներդրման, ինչ մարտահրավերներից ելնելով կամ ինչ հրամայական ունեք այդ կոնտեքստում, որպեսզի ներդնեք performance management, այսինքն դա ավելի համակարգված գործընթացներ, ավելի գոհ աշխատակիցներ ունենալն է, թե ավելի լավ, չգիտեմ, ռեզուլտատներ, հա, բաներ ունենալն է, որն է եղել ինձ հետաքրքիրը։ Շատ լավ, ես եթե դեն չեք, ես սկսեմ նրանից, թե մեզ համար կամ ինձ համար ինչ է performance management-ը, միանշանակ երկու փորձառու խոսնակները իհարկե համաձայն են, միանշանակ երկու կողմանի process է, աշխատակցի և management-ի staff-ի միջև, դա անդադար կոմունիկացիայի process է։ Լրիվ համաձայն եմ, որ հնացած է այն տարեկան գնահատումների մեթոդը եւ մոդելը, որը մենք հաճախ օգտագործում ենք, եւ տենդենսը performance management-ի գնում է դեպի ավելի ճկուն, ավելի agile, ավելի continuous վիճակի, քան այդ տարեկան 1 կամ 2 անգամյա գնահատումներն են, որովհետեւ դրանց խնդիրը նախ այնա, որ տվյալները հնանում են ի վերջո, տարեկան տվյալները հնանում են մեկ անգամյա գնահատման դեպքում, եւ նույնիսկ դիմադրության ինչ որ պահ կա աշխատողների մեջ, եւ մարդու իրավունքների տեսանկյունից էլ մի քիչ ուծե այդքան ճիշտ չի, հա, մարդկանց գնահատական տալը, դրա համար հիմա ավելի շատ արժևորելն է կարևոր, performance-ի արժևորումը, քան performance-ի գնահատումը, թե փորձեմ այսպես սահմանել տալ։ Իսկ թե ինչու՞ մեզ մոտ առաջացավ հարց, որ մենք պետք է performance management անենք, այո, նրա համար, որովհետև աշխատակիցները եւ մենք շատ հաճախ խնդիր ունենք հասկանալու, թե մենք արդյունավետ ենք աշխատում, թե ոչ, որովհետև արդյունքները կարևոր են, որպեսզի դու հասկանաս, դու ճիշտ ուղղությամբ ես գնում, սխալ ուղղությամբ ես գնում, եւ ի վերջո քո հասած արդյունքները ո՞նց են ծառայում այն նպատակին, այն ռազմավարությանը, որ ընկերությունը իր առաջ դրել է։ Նպատակը դա է, մենք իհարկե ունենք այսպես տարբեր նորմատիվներ, աշխատանքային ինչ որ չափորոշիչներ, մետրիկաներ, որոնցով գնահատվում է աշխատանքը, բայց այս պահին փորձում ենք դա դարձնել ավելի համակարգային, դարձնել մեխանիզմ։ Շատ լավ, Էմմա ջան։ Այսինքն ինձ հետևյալ հարցն է հետաքրքրում, հա, քանի որ ինչպես նշեցի, ես որպես ղեկավար եւ այսինքն ես չեմ ներդրել performance management-ի համակարգ, HR-ի կողմից, այ HR-ի դերում չեմ եղել, բայց եղել եմ որպես թիմի ղեկավար, որը անցկացնում է performance management, եւ մասնագետ ինքս, ում համար այդ process-ը անցկացվում է։ Եվ ասեմ, որ այդտեղ հետաքրքիր կոմպոնենտ կա արժեքային ընկերության, արժեքային կազմակերպության, արժեքային համակարգի հետ alignment-ը, ու ես կխնդրեմ, որ alignment բառը ինձ օգնեք ասել ճիշտ ոնց կլինի, այսինքն համապատասխանեցումը կամ համապատասխանելիությունը, ի՞նչ է, այս համապատասխանելիությունը, հա, համահունչ դարձնելը, հա, գուցե նաև այդպես, այսինքն ուզում եմ հասկանամ, այլ օքեյ, մենք այսքան, ասենք, չգիտեմ, այսքան կատարողական ենք, այսքան արդյունք պետքա տանք, ինչ որ թվեր են, հա, բայց արդյոք կա նաև արժեքային կոմպոնենտը, որ մենք պետք է մեր արժեքներով այ SSSS բաներին համապատասխանենք, ինչ եք կարծում։ Շատ լավ, Լուիզա ջան, ես էլ ճիշտ ասած հենց նոր մտածում եմ, որ մենք խոսում ենք performance management-ի մասին, բայց եթե մարդը չգիտի դա ինչ է, process-ը իրանից ներկայացնում, իր համար կարող է մեր ասած ուղղակի բարերի շարք լինի։
տեսեք, performance management-ը գնահատում է, այսինքն դա գնահատում է, գնահատում է ոչ միայն, թե դու ինչպես ես կատարում քո առջև դրված խնդիրները, KPI-ները, հա, երևի բիզնեսում գտնվող ցանկացած ոգի համար դա ծանոթ բառ է, key performance indicators, այսինքն ցուցանիշներ, որոնք գնահատում են քեզ, որոնցով գնահատում են աշխատակցին։ Բացի KPI-ներից գնահատվում են նաև անձնային հատկանիշները կամ կոմպետենցիաները, որոնք հիմնականում համահունչ են, Անի Շահինյանը լավ առաջարկեց, որոնք հիմնականում համահունչ են արժեքային համակարգին։ Եվ դա շատ կարևոր է, այսինքն ցանկացած ընկերության համար կարևոր է, թե դու ինչ ես անում, դա այն պլան, քո առջև դրված նպատակներն են։ Եվ դու դա ինչպես ես անում, որովհետև կարելի է շատ լավ օրինակ վաճառող լինել, շատ լավ վաճառել, բայց թիմում աշխատել չկարողանալ կամ հաճախորդամետ չլինել, սրանք շատ կարևոր են եւ վերջնական արդյունքի վրա իրենք պետք է ունենան այս երկու մոտեցումներ իր ազդեցությունը։ Իսկ ինչպես ասացի, այդ ինչպեսը ինքը հենց ընկերության արժեքներն են, ի՞նչ արժեքներ դու դավանում ես, քո կազմակերպությունը դավանում է։ Այդ արժեքներն էլ գնահատվում են, արժեքներով էլ գնահատում ես քո աշխատակիցներին։ Այստեղ ինչն է կարևոր, որ սա միջոցներից մեկն է, որպեսզի ընկերության կազմակերպության աշխատակիցները հասկանան, իսկ ինչն է կարևոր գործատուի համար։ Իսկ ինչն է խթանվում այս կամ քո կազմակերպությունում։ Իսկ եթե գիտեն, իրենք սկսում են արդեն ապրել այդ արժեքներով, որի արդյունքում էլ ձևավորվում է իրականում կազմակերպական մշակույթը։ Ամփոփելով հարցը, նույնպես այս ընկերության արժեքները եւ կատարողականի գնահատումը, իրենք մեկ ամբողջ գործընթաց են, իրարից չեն տարբերվում։ Okay. Շատ լավ, Ասիա ջան, Աննա ջան, ու էս էս մասով եւս մի հարց, հա, ինչպես է կոնկրետ ՏՏ ոլորտում performance management-ը, իհարկե եթե տարբերվում է, հա, տարբերվում այլ ոլորտներից։ Եթե չի տարբերվում, ուրեմն օք, բայց ինձ թվում է ամեն դեպքում այնտեղ մի քիչ մոտեցումները ուրիշ են։ Ու եթե կկարողանաք ավելի տեխնիկական մասով ասել, հա, ավելի լավ։ Շատ լավ, սիրով։ Դե ընդհանուր մոտեցումը, կոնցեպտը, հա, նույն նպատակն է, ոնց հասկացանք, նույնն է։ Այստեղ մենք արժեքները իհարկե կարմիր թելիպես ամենուր ամեն գործունեության մեջ իրենց արտացոլումն են գտնում, այդ թվում նաև performance evaluation-ի մեջ մենք ունենք հատուկ մշակված հարցեր, որոնց միջոցով փորձում ենք հասկանալ ինչքանով հատկապես theory-ի մասում, եթե քոլեգաներն են գնահատում աշխատակցին, փորձում ենք հասկանալ, օրինակ, ինչքանով է X աշխատակիցը համապատասխանում այն արժեքներին, որոնք որ մենք կարևորում ենք։ Արժեքները այնպես չի, որ այս արժեքին կամ այն արժեքին համապատասխանում, այլ դրանք ավելի հարցադրումներ են, ինչքանով, օրինակ, ինքը supportive team-ում, ինչքանով է ինքը conflict resistant կամ այդ կարգի հարցեր, որոնք որ ավելի անուղակիորեն են պատասխանում մեր այդ համահունչ լինելուն, հա, արժեքներին աշխատակցի։ Իհարկե, այստեղ հատկապես հայկական իրականության մեջ մենք դեռևս երևի թե անելիքներ ունենք, որտեղ շատերը մի փոքր խուսափում ու կաշկանդվում են իրենց կարծիքը բացահայտորեն արտահայտելուց, բայց երբ որ տեսնում են գրքին, որ դա հենց այնպես չի արվում, դա հետևողական նորեն հետո HR-ի կողմից follow-up է լինում, եթե պետք է line manager-ն եք մենք զգուշացնում, եթե պետք է համապատասխան քայլեր ենք ձեռնարկում, եթե տեսնում են, որ իրենց հայց, հա, այսպես ասած, պատասխանի արժանանում ու լուծման է, լուծում է տրվում, ապա իրենք ավելի բաց, հաջորդ անգամ ավելի հանգիստ են արտահայտում իրենց մտքերը կամ այս կամ այն կոլեգայի վերաբերյալ ֆիդբեքը։ Հիմնական հարցերի տեսքով ենք անում, մեզ մոտ 360 degree performance evaluation-ա, եթե խոսենք կոնկրետ տեսակի մասին, կա company objective-ներ, դիպարտմենտներով են իջնում, թիմերով ու հետո արդեն ինդիվիդուալ մակարդակի։ Ինդիվիդուալ մակարդակում մենք տարանջատում ենք երկու տեսակի
երկու տեսակի KPI-ներ կամ objective-ներ, մի մասը դրանք task based են, հա, որտեղ ստուգվում է task-ի լավ performance-անելու վերաբերյալ կատարողականը, իսկ մյուս մասը learning objective-ներն են։ Այսինքն մենք շատ կարևորում ենք նաև յուրաքանչյուր աշխատակցի learning զարգացումը, հա, սովորելու իր հա process-ը ու նաև level up լինելը, եւ նաև որոշակի objective-ներ ենք սահմանում, որպեսզի ինքը հաղթահարի այդ կիսամյակի ընթացքում։ Outdated լինելու համար էլ համաձայն եմ MMI-ի հետ, տարի մեկ անգամ բացարձակ չի աշխատում, տարի երկու անգամ գրել ու տենց զբաղված staff-ի համար մի փոքր կարող է բան լինի, հա, խանգարող հանգամանք լինի, բայց էլի գտնում եմ, երբ որ տեսնում ես արդյունքները, տեսնում ես լուրջ follow-up-ը, իհարկե այդ ամեն ինչը երկրորդական պլան է մղվում։ Շատ կարևորում ենք այդ ինդիվիդուալ բլոգը, երբ որ յուրաքանչյուր աշխատակից self-evaluation-ը անում։ Այստեղ շատ բան ենք արել, մենք մշակել ենք շատ employee-centric մոտեցում, երբ որ փորձում ենք հասկանալ աշխատակցի well-being-ը։ Ինքը իր happiness-ը, մենք նույնիսկ ասեմ, որ ունենք վերջում, որ մենք մշակում ենք չարտերով տարբեր վիզուալիզացիոն էլեմենտներով ստանում ենք վերլուծություն այդ կիսամյակի evaluation-ի, առանձին կետով happiness-ն ենք չափում աշխատակիցներ, ինչքանով են happy, somewhat happy, unhappy։ Ու իրենք բոլորը գիտեն, որ ովքեր որ somewhat happy-ից ներքև են, իրենք անպայման HR-ի ահաբեկված զանգ են ստանում ու հրավիրվում են զրույցի ու փորձում ենք մենք միասին լուծել խնդիրներ։ Այսինքն այդ անհատական մոտեցումը շատ-շատ կարևոր է։ Եթե մեր ուժերից վեր է խնդրի լուծում տալը, մենք փոխանցում ենք համապատասխան հասկերտիրոջը, բայց իհարկե այդ ինդիվիդուալ բլոկը շատ-շատ կարևոր է մեզ համար, այնտեղ իր well-being-ի մասին բազում հարցեր կան, ու նաև շատ կարևորում ենք employer brand-ի մասին հարցերը, այստեղ ոնց որ այն նախորդ մտքի շարունակությունն է, որ նաև որ մենք չափում ենք աշխատողի performance-ը, աշխատողն էլ մեր performance-ը չափում։ Ու net promoter score ենք նաև դրա հիման վրա հաշվում, այսինքն այդ հսկայական data-ն է հավաքվում, որը որ նաև մեր HR analytics-ի կարևոր այդ մեր բանն է ասում, վերլուծության source-ն է համարվում։ Շատ լավ, Աննա ջան, շատ մանրամասն համապարփակ պատասխան տվեցիք, այսինքն եթե ամփոփենք peer review-նա, երբ որ մի մասնագետը մյուս մասնագետին հորիզոնական, հա, եթե այդպես նայենք, այդ մակարդակի վրա է feedback-ը, 360 աստիճան, այսինքն եւ ղեկավարին է feedback տալիս, ղեկավարին է feedback տալիս, եւ նաեւ net promoter score-ը եւ հակուլ check-ին։ Ու պուլս չեքերի նման ինչ-որ բան, այսինքն satisfaction-ի մասով։ Ճիշտ հասկացա։ Self-evaluation-ն է, որտեղ բաց։ Self-evaluation, հա, շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր։ Self-evaluation, peer review, line manager review եւ line manager իրեն review։ Իրեն, շատ լավ։ Ամեն մի section-ով հարցերը customized-ը։ Հա, հասկացա։ Այսինքն, եթե self-evaluation-ը հարցերը ուրիշ են, եթե peer review-ը ուրիշ են, ըստ բանը։ Հասկացա։ Աննայից դարձյան հարց ունենք, հա, ինչպես կոնկրետ, ինչպես է պրակտիկ փուլերը, որոնք են, կարծում եմ Աննան իր մասով ասեց։ Այսինքն ջան, եթե կարողանայիք այդ մասով անդրադառնալ եւ նաեւ Անուշիկ Մինասյանի տված հարցին, հա, նայենք, չնայած որ department head-երի ստորաբաժանման ղեկավարների մասով երրորդ կետով մենք հարց ունենք, բայց ամեն դեպքում եթե պրակտիկ նայենք, հա, գործընթացը VTB-ում ինչպես է կազմակերպված այս պահին։ Շատ լավ, ես կփորձեմ Անուշիկի եւ Աննայի հարցերին միասին պատասխանել։ Կոնկրետ ինչպիսի փուլեր ունենք մենք։ Ուրեմն մենք որպես բանկային համակարգ ունենք երամսյակային բոնուսային համակարգ, երբ աշխատակիցները ստանում են բոնուսներ 3 ամիսը 1։ Երբ որ մենք բանկում դեռ չունենք performance management-ի համակարգը, ունենք ընդհանուր բանկային նպատակներ, այ KPI-ներ, որոնք կատարման համար հիմնականում բիզնես ստորաբաժանումներն էին, այսպես ասած, պատասխանատու
Իրանք կատարում էին KPI-ները, ու ամբողջ բանկը, բանկի աշխատակիցները բոնուսներ էին ստանում։ Ինչը մի տեսակ ճիշտ չի։ Չէ, իհարկե, աջակցող ստորաբաժանումները իրենց դեր ունեն, բայց ամեն մեկը պետք է կարողանա պատասխան տալ իր լումայի համար։ Երբ մենք ներդրեցինք performance management-ը, որոշեցինք հետևյալ փուլերով իրականացնել։ Երամսյակը մեկ, մեր աշխատակիցները ունենում են անձնական KPI-ներ և OKR-ներ, MBO-ներ, այսինքն որակական նպատակներ պրոյեկտների շրջանակում և քանակական, հա, եթե կարելի է, դա քանակ, օրինակ, չգիտեմ, այսքան վաճառք, ռիսկերում time to yes, approval time և այլն, ամեն ստորաբաժանման համար իրեն բնորոշ, HR-ի համար, օրինակ, վականսիաների 95%-ի փակում այդ 3 ամսացքում, յուջկի իրականացում։ 3 ամիսը մենք մեր աշխատակիցները գնահատվում են, այսինքն, բոնուս ստանալուց առաջ, յուրաքանչյուր ղեկավար աշխատակցի հետ միասին գնահատում է, տալիս է գնահատականները, գնահատելով ոչ միայն KPI-ների կատարումը, այլ նաև կոմպետենցիաների, որը ինչպես ասեցի համահունչ է արժեքների հետ։ Ու այսպես տարվա կտրվածքով մենք ստանում ենք գնահատականներ։ Յուրաքանչյուր տարվա վերջում այդ գնահատականներից դուրս է գալիս միջին տարեկան գնահատական, նորից և KPI-ների նպատակների ուղղությամբ և կոմպետենցիաների։ Իսկ ղեկավարների համար մենք 360 ևս ունենք, ես շատ-շատ եմ սիրում, ես ուղղակի պաշտում եմ այդ գործիքը, ու եթե ունեք հնարավորություն, հարգելի մասնակիցներ, անպայման ձեր ընկերություններում դա կիրառեք, մի բան ասեմ, մեզ մոտ ավտոմատացումը, մենք համակարգ չունենք 360-ի, ու ինչ ենք անում, ու դա անում ենք Excel-ով, բայց անում ենք, մինչև համակարգ կունենանք, այս տարի հուսով ենք համակարգ կունենանք, որովհետև դա մի չտեսնված գործիք է, որը ցույց է տալիս և ինքնագնահատական, այն աննան, որ նշեց self-evaluation-ը, և գնահատական, որը դու ստանում ես co-peers-երից, ղեկավարներից, գործընկերներից, և դա զարգացման համար ամենալավ գործիքներից մեկն է լինում։ Այսինքն այդ 360-ի արդյունքները ևս գումարվում է ղեկավարների համար և ստացվում է տարեկան գնահատական performance management-ի արդյունքը, որ ունի թվային տեսք, դա այդքան էլ կարևոր չի, կարևորը նաև, որ մարդը երբ որ ստանում այդ տարեկան գնահատականը, դրանով մենք անցնում ենք հաջորդ փուլ, performance management, talent management։ Արդյունքում մենք իմանում ենք, ովքեր են մեր բանկի տաղանդները, բոլորն են տաղանդ են, բայց ունենք մի աշխատակիցների ցանկ, ում անվանում ենք key employees, այսինքն որոնց մնալը բանկի համար առավել եւս աստված մի առած է, հեռանալը բանկի համար կարող է քրիտիկական լինել, եւ այդ աշխատակիցների համար ունենում ենք անձնական զարգացման պլաններ, միջոցառումներ եւ այլն։ Այս talent management-ի համար ինչպես նաեւ ունենում ենք bad performers, հա, նրանք ովքեր վատ արդյունքներ են ցույց տվել, այս այլ մեր համար HR-ի համար զանգակա լինում, իսկ ինչի մենք ունենք, վատ կատարողականով աշխատակիցներ, ինչ չի տվել բանկը, ինչ չեն տվել ղեկավարները, ինչ պետք է անել, կամ կարող դու ամեն ինչ տես, մարդը ուղղակի վատ աշխատող է, հասկանում ես ոնց է շարգակում աշխատանքային հարաբերությունները տվյալ մարդու հետ։ Ղեկավարների դերը, եթե անդրադառնանք, HR-ը ուղղակի կատալոգիայի կրողն է։ Ասեմ, չգիտեմ, գաղտնիք բացած կլինեմ, թե չէ, բայց HR-ը ապագան կայանում է նրանում, որ HR ստորաբաժանում, չգիտեմ, երբ մի 10 տարի հետո կարող է չլինել ընկերությունում, որովհետև յուրաքանչյուր ղեկավար ինքը HR-ը լինել։ Հա, կարող է լինի HR մեթոդոլոգներ, որոնք այս ամբողջ փորձը, ունակությունները ղեկավարներին տան ու ղեկավարները աշխատեն, ուստի աննաներ, չէ, ոնց որ հարցնեն։ Մենք դեմ ենք, Այսա ջան, դրան։ Հա, մենք դեմ ենք, մենք չենք ուզում, բայց ամեն ստապեմում դեմ ենք դրան, մենք սիրում ենք HR դեպարտամենտներ ընկերցում։ Հիմա շատ այդ մեր գործն է, բայց տրենդերը, որ նայում են ապագայի, ասում են, յուրաքանչյուր ղեկավար ինքը պետք է լինի HR, ունենա HR-ի բոլոր
հատկանիշները։ Այսպես, այսինքն, որ ասում ենք տարին 1 անգամ գնահատել թե 2, մենք մեր աշխատակիցներին գնահատում ենք տարին 4 անգամ, որի արդյունքում լինում է նաև ֆինանսական այդ պարգևատրման համակարգը, կապել ենք performance management-ի հետ։ Շատ լավ, Աննա ջան։ Մենք ունենք հարցեր, այսօր շատ ակտիվ են, ու շատ լավ, որ շատ ակտիվ են մեր մասնակիցները, ամբողջ բոլոր հարցերին կանգրադառնան։ Էմմա ջան, ձեզ արագ հարցնեմ, այդ հարցերից մեկն էլ։ Ինչքանով են ստորաբաժանման ղեկավարները, օրինակ արտադրության ղեկավարը, կոմերցիայի, հա, այսինքն ամեն մի ուղղությունը մասնակցում performance management-ի setup-ի, այսինքն այս նախնական process-ում, թե հիմա ավելի շատ դա HR-ի աշխատանքն է, ու հետո արդեն երբ որ պետք է գործառույթը իրականացնել, execution-ը անել, այդ ժամանակ են իրանք մասնակցում։ Անմյութ արեք ձեզ պատասխանեք, կխնդրեմ։ Տեսեք, իրականում շատ կարևոր է իրանց դերը, երևի ավելի կարևոր նույնիսկ քան HR-ինը, որովհետև այդ KPI-ները, որոնք մենք սահմանում ենք, դրանք անում ենք իրենց հետ համատեղ, պարտադիր, որովհետև կոնկրետ մեր մասով էլ HR staff-ը այնքան մեծ չի, որ կարողանա բոլոր ստորաբաժանումների հատ առ հատ բոլոր աշխատատեղերի KPI-ների մեջ խորանալ եւ հասկանալ, դրա համար այստեղ օգնության են գալիս իհարկե ստորաբաժանման մենեջերները ու իրենց փորձով կիսում են մեզ հետ։ Նույնիսկ մենք data-ի հավաքման process-ում մեր վերլուծությունների բաժնի կարիքն ենք ունենում, որովհետև այդ ամբողջ data-ն, որը հավաքվում է իրանց մոտ, ու իրանք էլ եւս ներգրաված են այդ process-ի մեջ, այսինքն վերլուծաբան, ստորաբաժանման ղեկավար, բաժնի ղեկավար եւ HR կոնկրետ այդ ուղղությամբ մասնագիտացած HR-ի ներգրավումը process-ում պարտադիր է միանշանակ։ Շատ լավ, Աննա ջան։ Ես առաջարկում եմ անցնենք, եթե այլ բան չունեք այս հարցին եւ ենթահարցերին, հա, որոնք առաջացան, մեկել ավելի ավելացնելու, առաջարկում եմ անցնենք մյուս մեր հարցին։ Ես եթե դեմ չեք մի բան կուզենայի ասել, այն արժեքների մասով, այդ ընթացքում ներողություն խնդրում, կապի խնդիր ունեցա։ Դա մեր մարտահրավերներից մեկն է, Լուիզա ջան, երբ որ մենք սկսեցինք օրինակ մեր վաճառքի թիմի գնահատումը, սկսեցինք գնահատել կատարողականները ըստ KPI-ների։ Ու դե բնականաբար բոլորս էլ մեր այսպես ինտուիտիվ պատկերացնում ենք, չէ՞, ովքեր են մեր լավ աշխատողները, ովքեր են ավելի արդյունավետ աշխատում, ովքեր ավելի քիչ արդյունավետ են աշխատում։ Պատկերացրեք առաջին նախնական գնահատման ժամանակ պատկերը, մեր ունեցած պատկերացումների եւ իրական պատկերը բավականին տարբերվում էին իրարից, զարմանքի հասնող ցուցանիշներ էին ունեցել։ Ու այդ ժամանակ մենք հասկացանք, որ իրականում միայն KPI-ները եւ կատարողականներ դուրս բերելը գնահատման համար դա շատ քիչ է, ու որոշեցինք ներդնել նաեւ հենց ձեր նշած արժեքների գնահատման հատվածը։ Մեր մոտ մենք օգտագործում ենք 9-box matrix-ը, չգիտեմ ձեզ ճանաչ թե չէ, բայց դա իրենից ներկայացնում է մեթոդ գնահատման չափման երկու առանցքներ ունի, այսպես կատարողականի եւ պոտենցիալի։ Դրանց գնահատման արդյունքում աշխատակիցը հայտնվում է որևէ դաշտում, որից բխելով էլ արդեն մենք իր համար զարգացման ստրատեգիա ենք ընտրում։ Այո, այն բոքսը բավականին, հա, բավականին ուտումված է, ովքեր որ մասնակիցներից չեն լսել, խորհուրդ կտամ Google-ը անեք ծանոթանաք, կան ընկերներ շատ, որոնք որ այն բոքսով աշխատում են ու հետաքրքիր ռեզուլտատներ։ Շատ լավ, Էմմա ջան, շնորհակալություն։ Քանի որ StaffM-ը եւ HireVin, հա, ամբողջությամբ recruitment-ի մասով են, ինձ հետաքրքիր է, թե ինչպիսի զուգահեռներ կան recruitment-ի եւ performance management-ի մեջ, առհասարակ եթե կան, հա, կարելի լինի պրակտիկայի տեսանկյունից, կարելի լինի թե ինչպիսի մարդիկ ենք մենք ընդունում աշխատանքի, որպիսի հետո չունենանք bad performer-ներ, չունենանք խնդիրներ եւ այլն, կամ KPI-ին չհասնելու խնդիրներ, այս կարծում եմ տենց շատ արագ կկարողանանք անդրադառնալ այս հարցին։ Խնդրեմ, եթե ով կուզենա պատասխանի, կամ բոլոր երեք սպիկերներն էլ կարող են պատասխանել։ Շնորհակալ եմ։ Բոլորը դիչում ենք, հա, ոնց որ միմյանց դիչում անում։ Պատասխան։ Ասեք, Աննա ջան։
Ես ասում եմ Ասիանն է միշտ ասում, միգուցե ինքը հենց սկսի, բայց խնդիր չի, կարող եմ ես նաև ասել։ Իրականում փող կապակցվածություն կա, մենք շատ կարևորում ենք վելյուների տեսանկյունից, մարդը համապատասխանի ընդհանուր կալչուրի, մոտեցումներին, բոլոր այն որակներին, որ ընկերությունում մեջ ընդունված և հարգված են։ Նաև մենք միած այս բան ունենք, Competence Framework-ը կոչվում, յուրաքանչյուր մասնագիտության համար մենք ունենք ստեղծված level-ներ ու ամեն level-ում գտնվողը ինչ գիտելիքներ, ինչ հմտություններ, թե hard, թե soft skill-եր ինքը պետք է տիրապետի։ Ու երբ որ նորեկը մեզ միանում է, մենք մոտավոր կողմնորոշվում ենք, թե որ level-ում այդ ինքը գտնվում, եւ իրեն նաեւ ցույց ենք տալիս կարիերայի ուղին, թե ինչ է հարկավոր, ինչ գիտելիքներ եւ հմտություններ են պետք ձեռք բերել, որ ինքը կարողանա level up լինել։ Ու դա կարծում եմ շատ կարևոր ուղեցույց է, քանի որ այն այնպես չի, որ սիներգի սպեցիֆիկ է, այլ կազմված է ավելի ունիվերսալ ու բավական խիստ չափորոշիչներով, որպիսի սինյորը իրապես սինյոր լինի, mid-level մասնագետ իրապես mid-level լինի, ու այնտեղ այդ փունջն է, հա, գիտելիքների ու սկիլերի, որ ինքը պետք է իմանա։ Շատ դեպքերում դրա հետ ենք համապատասխանեցնում ու երբ որ օրինակ learning objective-ներ ենք հետագայում դնում performance evaluation-ների, performance management-ի շրջանակներում learning objective-ներ ենք դնում աշխատողի վրա, հղվում ենք նաև այդ competence framework-ի վրա, փորձելով ուղեցույց հանդիսանալ, հա, թե ինչպես պետք է աշխատակիցը աճի, ինչի վրա ուշադրություն դարձնի, ու դրանից սնվելով ենք կազմում իր հետագա learning objective-ները։ Այսինքն, եթե ճիշտ եմ հասկանում, recruitment-ի ընթացքում այն scorecard-ը, որը մենք լրացնում ենք, հա, ինտերվյուի ժամանակ, ինքը ինչ որ առումով հետո դառնում է որպես input, այսպես ասած, document կամ input ինֆորմացիա տվյալ մասնագետի արդեն զարգացումը, development-ը եւ նաեւ performance management-ը ապահովելու եւ կազմակերպելու համար։ Այո, շատ լավ, Աննա ջան։ Այսա ջան, ինչ կավելացնեք։ Ես մի դիտարկում ունեմ, մենք բոլորս recruitment-ով զբաղվում ենք, հա, մենք նաև մեր level-ում, եթե դու ղեկավարես top management-ի recruitment-ով, ինչ եմ նկատել։ Այն տեխնացուները, ովքեր գալիս են այնպիսի ընկերություններից, որտեղ կա performance management համակարգ, ավելի արդյունա ռեզուլտատ-ориентированные լինում, հա, աշխատում են արդյունքի համար։ Հետաքրքիր բան եմ նկատել, քան այն տեխնատուները, որոնք գալիս են ընկերություններ, որտեղ performance management չի եղել։ Այո, դա շատ հետաքրքիր է, նշանակում է, որ էլի մեր մասնակիցներն են ուղղում խոսքս, եթե դուք ունեք այդ գործիքը, իրոք կիրառեք ու զարգացրեք, ու այն, որ ինքը հնացած ակտուալ չի եւ այլն, այո, պետք է փորձենք ակտուալացնել, բայց իրանք իրարել, որովհետեւ դա հղկում է մեր աշխատակիցներին, իրենց դեպի արդյունք, արդյունքի համար աշխատելու այդ գաղափարը։ Հիմա պատասխանելով, ինչ կա ունի performance management-ը ու recruitment-ը։ Տեսեք, ասացինք, որ performance management-ի մեջ ֆակտորներից մեկը KPI-ների գնահատումն է, մյուսը արժեքների, կոմպետենցիաների գնահատումն է։ Ճիշտ է, recruitment-ի ժամանակ, հարցազրույցների ժամանակ, երբ որ առաջին փուլը անցնում է, հա, հեռախոսային փուլը անցնում է, resume-ի screening-ը անցնում է, հանդիպում է արդեն HR-ը ֆունկցիոնալ ղեկավարի հետ, հանդիպում է տեխնատուին։ Ֆունկցիոնալ ղեկավարը տալիս է հարցեր, մասնագիտական հարցեր։ HR-ը եւս տալիս է հարցեր, ու ես նկատել եմ շատ ռեկրուտյորներ, որոնք ուղղակի հարցեր են տալիս։ Օրինակ, ինչպես է, ինչպիսին է դուք լինելու կամ որտեղ եք ձեզ տեսնում 5 տարի հետո։ Անիմաստ հարց, եթե դու չգիտես ինչի համար ես դու այդ հարցը տալիս, այսինքն ամեն ինչում այդ համակարգչական համակարգվածությունը կարևոր է։ Հիմա մեր այս կոմպետենցիաները, մեր արժեքները, որոնք ունեն, կազմակերպությունները ունեն, դրանք կարող են լինել ռեկրուտյորի, այս հարցաթերթիկի հիմնական հարցաշարը։ Ինչ են անում մեր ռեկրուտյորները։ Մենք ունենք հարցաշար, եւ
մեր ռեկրուտյորները տեխնատրոյի հետ խոսելիս, դա կարողացուվել անմիջական զրույց, բայց իրենք սիստեմավորված զրույց ուղղորդում են, որի արդյունքով դուրս են բերում այն արժեքային համակարգը, որը ունի տեխնատուն, և համադրում են այն արժեքների հետ, որոնցով գնահատվելու է այդ տեխնատուն, եթե դառնա աշխատակից։ Ուստի այդմ, եթե տեսնում ենք մերն է, մեր մարդն է, արժեքային համակարգը համապատասխանում է, նշանակում է ինքը մեր տեխնատունը։ Եթե չի համապատասխանում, նույնիսկ եթե ինքը լավագույն մասնագետն է շուկայում, տվյալ բնագավառի, այստեղ արդեն ցենց հարցը առաջանում, երկխոսությունը առաջանում ռեկրուտյորի ու ղեկավարի մեջ, արդյոք մեզ պետք է այդպիսի մարդ, թե ոչ։ Երբեմն այո, ասում ենք ոչինչ, կարևոր է մասնագետն է, եկեք վերցնենք, կսովորեցնենք, իհարկե անհնար է սովորեցնել, արժեքային համակարգը կամ կա կամ չկա, բայց ռեկրուտյորը արդեն ուղղորդված այդ արժեքային համակարգի վրա անում է իր ընտրությունը։ Շատ լավ, ասացի։ Շնորհակալություն։ Էմմա ջան, ձեր ոլորտը բականին տարբերվում այն առումով, որ ասենք կոմերցիան եւ արտադրությունը իրարից տարբերվում են, հա, այսինքն ռեկրուտմենթը կոմերցիայում, արտադրությունում, տեխնիկական վարժում, հա, տարբերվում։ Եթե դուք էլ արագ կարողանաք ընդհանուրներ, ասենք արդյոք ռեկրուտմենթի եւ հետո effective performance management-ի մեջ, թե դրանք լրիվ առանձին գործառույթներ են ու մեկը մյուսի վրա ոչ մի կերպ չի ազդում, շնորհակալ կլինեմ։ Առանձին չեն իհարկե, HR-ի մտածման որևէ գործառույթ մյուսից լրիվ առանձնանալ ոչ մի բարգային չի կարող։ Իմ համար recruitment-ի եւ performance management-ի ամենասերտ կապը այդ job description-ների եւ սպասելիքների սահմանման մեջ է։ Այսինքն, երբ որ մենք ինչ-որ աշխատատեղի համար job description ենք գրում եւ այնտեղ հստակ նշում ենք, թե այս աշխատատեղի նպատակը որն է, այս աշխատատեղից սպասելիքները որոնք են, դա միանշանակ ճիշտ է ասում Լիզա ջան, input են հանդիսանում նրա համար, որ հետագայում մենք հասկանանք, թե այդ մարդը ոնց մտա մեր կորպորատիվ մշակույթի մեջ եւ ինքն էլ է հասկանում, թե ինչ պիտի սպասի ընկերությունից, մենք էլ հասկանում ենք, թե ինչը պիտի վաղնոսոր գնահատենք։ Իր performance-ը, իր արդյունավետությունը ինչպես պետք է գնահատենք, այդ մասով է ինձ համար կապը, թերևս այսքանը։ Շատ լավ, ես կուզենայի, քանի որ բավականին շատ խոսք գնաց, հա, այն մասին, թե scorecards, այդ ինչ-որ evaluation-ի հնարավորություններ եւ այլն, ուզում եի ուղղակի ասել, որ HR-ի AI համակարգը, որը մշակութային կողմից եւ ամբողջությամբ տածկում է, հա, հավաքագրման process-ը սկզբից մինչև վերջ, բավականին լավ հարմարեցված է հենց նման, ուրեմն, իրավիճակների համար, հա, երբ որ մենք ցանկանում ենք ամբողջությամբ ինտերվյու ժամանակ գնահատել, թե ինչքանով է մասնագետը մեզ համապատասխան։ Հիմա ես մեկ վարկյանով ուղղակի շատ արագ իմ screen-ը share-եմ արել, ու մոտարապես մեր scorecard-ը նման տեսք ունի, ու ավելին ասեմ, որ HR-ի համակարգում ամբողջությամբ հնարավոր է այս scorecard-ը անհատականացնել, customize անել, ինքը 3 լեզվով է կարելի է տարբեր լեզուներով ստեղծել, ու սա շատ ունեմ, հետո մասնագետի, ով որ ընդունվում է աշխատանքի, հա, իր ֆայլն անցով դառնում։ Այսինքն մենք սկզբնական մեր ուղղվածությունը, սկզբնական մեր գնահատականի նաև կարող ենք հետո տեսնել, թե ինչ աջ եւ բան ունի։ Շատ ահանջված գործիք է մեր գործատուների կողմից, այն առումով, որ իրենք տարբեր մակարդակներով recruiter-ի training-ի սկսած մինչև hiring manager-ի, հա, վերջնական interview-ը հնարավորություն են ունենում այդ ինֆորմացիան պահելու։ Ու կասա մեր աշխատակիցն է դրա համար իր profile-ի վրա է դալիս։ Այսքան ուղղակի sense շատ արագ էքսկուրս, ու էլի կուզենամ անցնենք մեր ուրեմն հարցերին, եւ ունենք հարցեր software-ների հետ կապված, հա, այսինքն ինչպիսի ծրագրեր են օգտագործվում ընկերությունում performance management-ի համար, եւ հավատացեցի, որ դա մեկ ծրագիր չի, հա, մի քանի ծրագրերից բաղկացած փաթեթ է, գուցե սխալվում եմ, բայց կուզենամ, որ արագ նաեւ այդ մասով անդրադառնաք, ինչ ծրագրեր են օգտագործվում։
Այսա ջան, դուք ես պատասխանեմ, հենց հիմա մենք ուրեմն գտնվում ենք մի փուլում, որ մի ընկերության հետ software ենք ստեղծում, հենց performance management-ի համար։ Դա նշանակում, երբ մենք ներդրեցինք համակարգը, ճիշտ է, մեր ռուսական software առանք, որը web tutor էր կոչվում, կարող եմ կիսվել, բայց ինքը այդքան ճկուն չէր, feedback-ը դրական չի։ Բայց դա մեզ չխանգարեց ներդնելու համակարգը։ Ասածս ինչ է, որ հիմա մենք այստեղ շատ software-ների անուն կտանք, հայկական, ռուսական, եվրոպական, ամերիկյան։ Դա այդքան էլ կարևոր չի, կարևորը միտքն է, գաղափարը, որ դա պետք է արվի ու իրեն կարելի անել հասարակ Excel-ով եւս։ Համաձայն եմ ձեզ հետ։ Բայց իրան պետք է անել։ Շատ լավ, Այսա ջան։ Աննա ջան, ինչ որ բան ունեք այդ մասով ավելի։ Հա, ես համաձայն եմ, որ սկսես անել, լիքը հետո օպտիմիզացիան է, իսկ Excel-ով կարելի է լիքը բան ավտոմատացնել։ Մենք ունենք in-house ներգրված tool-երը ու SharePoint-ով ենք դանում, մենք մասնագետով մեզ օգնում է ու հետաքրքիրն է նա, որ մենք այդտեղ նաև հանդես ենք գալիս որպես product owner, նոր feature-ներ ենք մտածում, նոր հետաքրքիր բաներ առաջարկում ենք, մշակում ենք, այսինքն շատ դինամիկ է մեզ, ու այդ performance evaluation-ի հարցերն էլ, իրավելությունն էլ ամբողջ ավտոմատացված է ու անընդհատ մենք customize ենք անում ըստ մեր կարիքների, այդ առնում մի քիչ շատ լավ, մի քիչ լավ է։ Էմա ջան, դուք ինչ որ բան ունեք ավելացնելու այս մասով։ Չէ, ուզում եմ միայն ասել, որ մեզ մոտ Excel-ա եւ ասել եմ լրիվ համաձայն եմ, որ կարևորը միտքը ու գաղափարն է եւ իրականում մենք կարողանում ենք այս պահին Excel-ով անել, բայց միանշանակ soft-ն էլ է կարևոր, այնպես որ եթե ունեք հնարավորություն նախապատվությունը տվեք ինչ-որ soft-երին։ Շատ լավ։ Նարինե Ղաբուզյանը հարցեր ունի, բայց նարինե ջան կներեք մի քիչ մեր թեմային այդքան էլ դիմանանում, գուցե այսյան հետո առանձին պատասխանի ձեզ, բայց մի քիչ այդքան բան չի, թեմային մեջ չի։ Եվ ունենք Աստղիկ Ավետիսյանից հարց, հետաքրքիր, արդյոք gamification կիրառում եք performance management-ի մեջ, հետաքրքիր է, կիրառում եք թե չէ։ Կամ gamification-ը հարցից շատ դուր եկավ ու վերևում են հարց տեսա agile մեթոդների կիրառման մասին։ Այստեղ software-ը, ես հուսով եմ, որ synergy-ում հաստատ կանան ավելի մանրամասը կպատմի։ Եթե լինի soft, անպայման gamification, որի primitive-ը ունեմ ports մեկ այլ ընկերությունում աշխատանքի, օրինակ, երբ որ աշխատակիցը, գործընկերը, գործընկերոջը ինչ որ պարգևատրումներ է անում, ինչ որ մեդալների տեսքով, աստղերի տեսքով եւ դա եւս performance management-ի ժամանակ կիրառվում է, բայց դրա համար soft-ը պետք եւ շատ լավ առաջարկ է ու հենց agile մեթոդներից մեկն է ավելի հետաքրքիր դարձնելու համար, բայց աննայից ակնկալում եմ լսել ոնց է իրանց մոտ։ Իրականում մենք մի քանի տարբեր մոտեցումներ ունեցել ենք, հիմա էլ մտածում ենք ինչ-որ մի ուղղության մասին, հակի չկներկայացնեմ, ժամանակին մենք ունեցել ենք voting համակարգ ու դրա համար կարող եք եւ soft չունենալ էլ իրականում ցանկության պարագայում ավելի եկավ ռեժիմով կարելի անել voting-ների բան ենք ունեցել per team ու նաեւ նշել ենք թե ինչն է, հա, voting-ի առանցքում ինչ value-ներն են, ինչ կարգի performance-ն է, ու ավելի հիմնական value-based voting-ներ էին, հա, լինում։ Ու երամսյակը մեկ award mechanism ունենք, պարգևատրում էինք top 3 ամենաշատ ձայն հավաքածներին, իհարկե նաև հաշվի ենք առնում թիմերի քանակը, որ ճիշտ պրոպորցիա լինի, որ չստացի, որ շատ թիմերը շատ ձայն են ստացել, թիմի member-ը շատ ձայն է ստացել, փոքր թիմի member-ը քիչ ձայն։ Ահագին լավ աշխատեց, բայց ինչ-որ պահից սթաֆը հոգնեց դրանից, ինքը ավելի դարձավ միապաղախ ու մենք հասկացանք, որ պետք է այլևս չշարունակենք։ Հիմա կան շատ նոր մոտեցումներ եւ դրսում, եւ մենք ունենք նաեւ հայկական մի հատ բան, կարող է լսած լինեն շատերը, Lucky Care-ը, թե որ էլի այդ գազարներա տալիս։ Մենք մի քիչ այդքան էլ կողմնակից չենք բանին, հա,
մոտեցում այն մի քիչ հարցա, gamification-ը ես ինքս անձամբ շատ սիրում եմ, ու մենք էլ ինչ-որ ձևով փորձում ենք այդ gamification-ը Seed Coin-ների միջոցով ապագայում նախատեսում ենք անել, բայց գումարային ֆինանսական կոմպոնենտ չենք ուզում այդ attitude-ի մեջ մտցնել, այսինքն աշխատակցի can do attitude-ը չպետք է լինի money driven, հա, այսպես ասեմ։ Դրա համար մենք մի քիչ նուրբ ենք մոտենում, այդ սահմանազատումը փորձում ենք ավելի ճիշտ դնել, որպեսզի այն արժեքները հանկարծ չտուժեն դրանից։ Աննա ջան, լիովին համաձայն եմ այդ մասով, ու gamification-ի կոմպոնենտներ հաստատ կարելի է դնել, բայց այտենց գումարային կամ նյութական ինչ-որ reward-ը ու մանավանդ այն, որը որ ձևավորվում է peer-ների feedback-ի վրա, ինչ որ etap-ում manipulation-ն իրա ընդրում։ Ես ինքս նայեմ, հա, այլ ձեր staff-ից դուրս, որտեղ մենք staff-ում բավականին երկար դիտարկեցինք ու հետո որոշեցինք, որ այս պահին չէ, բայց կարծում եմ, որ gamification-ի ու առհասարակ ստեղծագործելու լիքը տեղ կա, հա, այս այն ոլորտում, չէ, HR-ը ինչի է ինձ շատ դուր գալի, ինքս HR մասնակից չլինելով, այս ոլորտն եմ եկել ու ինչով է ինձ դուր գալի, որ ինքը երբեք չի դադարում զարգանալ ու իր հորիզոնական աճը նույն HR տեխնոլոգիաների հետ կապված, ցանկացած բանի հետ կապված, հա, հորիզոնական այն աճը, այսինքն կարելի է անընդհատ ստեղծագործել ու գնալ առաջ ու շրջանակը մեծացնել։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ պատասխանների համար, կարծես թե մենք այս պահին չաթում եղած բոլոր հարցերին պատասխանել ենք, recruitment-ի մասով էլ հասկացանք, որ ամեն դեպքում կապ ունի ու Ասիայի նկատառումին շատ հետաքրքիր, որ եթե մասնագետը գալիս է ընկերությունից, որտեղ որ performance management-ի համակարգ է եղել, իր կատարողական է, այսպես ասած, հա, տարբերվում է մյուսներից։ Եկեք վերջին հարցին անդրադառնանք, ու կարծում եմ, որ ես էլ բավականին ծավալուն է։ Հիմա հասկանանք, թե ստորաբաժանման ղեկավարները, department head-երը, hiring manager-ները ինչ դեր ունեն այս process-ում, արդյոք իրանք հավասարապես կիսում են HR ստորաբաժանման հետ այդ ճակերտավոր բերը կամ ճակերտավոր այդ պրոյեկտը աշխատանքը, եւ նաեւ սրան զուգահեռ կուզենամ, որ ասեք ձեր կարծիքով performance management-ը ավելի շատ մասնագետին է պետք, թե ընկերությանն է պետք, թե հավասարապես։ Այս հարցերով հարցերին էլ եթե անդրադառնանք, ստվում է ահագին հետաքրքիր insight-ներ կստանանք։ Ով ուզում է, կարող է առաջինը սկսել։ Ցանկություն ունա։ Կարող եմ սկսել։ Բայց տեսեք, երբ որ ես լսեցի մեր ղեկավարների կողմից, որ նորից պետք է գնահատենք 10 աշխատող ունեմ ամեն մեկի, իմ մոտիվացիան իրենց հետեւյալն էր, որ սա դու դիտարկի ոչ թե որ դու գնահատում ես, պիտի նստես գնահատես, այլ դու դիտարկի հնարավորություն, երբ որ պիտի դեմ առ դեմ նստես քո աշխատողի հետ, իսկ իրականում performance management-ի հիմնակարային մոտեցումներից մեկը այն է, որ գնահատումը եւ նպատակադրումը պետք է արվի աշխատողի հետ միասին, երկուստեք։ Սա հնարավորություն է նստելու, զրուցելու աշխատակցի հետ, տալու հետադարձ կապ եւ ստանալու իրենից եւս խնդրելու, որովհետեւ լավ ղեկավարը ինքը նայ չի ասում դու չի դամ սա լավ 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 սա վատ վատ վատ, այլ ասում է, իսկ դու ինչ կասես։ Իսկ այսպիսի հնարավորություն առօրյա վածքի մեջ, բիզնեսի մեջ մենք միշտ չի որ ունենում ենք, եւ այս էտապը, որը ձեզ տրվում է գնահատելու համար, ի օգուտ աշխատակցի, ի օգուտ այս մարդկային շփման հետադարձ կապ տալու դուք օգտագործեք։ Երբ որ այս տեսանկյունից ես ղեկավարներին ներկայացնում, ընդունում եմ, որովհետեւ իրենցից յուրաքանչյուրի համար էլ դա շատ կարեւոր է, եւ Լուզա ջան, հարցը մյուս ստորաբաժանումները եւ HR ու performance management-ը, ասեմ, որ շատ բան գալիս է գլխավոր տնօրենից։ Երբ որ մենք համակարգը ներդրեցինք ու ես մեր CEO-ին ասացի, գիտես, դու պետքա քո անմիջական ենթակաների հետ հանդիպես, նպատակներ դնայք, որ իրանց feedback տաս, ասաց, ой, ի՞նչ դա պարտադիր է, ասի իհարկե, որովհետեւ եթե դու չանես, իրանք ներքև չեն անի, չեն կասկադի դա ներքև։ Իսկ դու քո օրինակով ցույց է տալիս, ասեմ, որ մեր տնօրենը ինքը այս ամեն ինչին շատ լավ ծանոթ է ու ողջունում է ու կիսում է, եւ ինքն իր բոլոր աշխատողների հետ
երբ որ հանդիպում է, այս փուլ արքուր անցնում է, իրենք մոտիվացված, նույն drive-ով դա կասկադում են ներքև։ Ուստի դա գլխավոր տնորենից եւս գալիս, այսինքն էլի մասնակիցներին եմ դիմում, եթե դուք ուզում եք performance management ներդնել, պետք է կարողանաք դա համատեղ անել գլխավոր տնորենի հետ միասին, անպայման ունենաք իր աջակցությունը այդ գործում։ Շատ լավ, Ասիա ջան։ Եվ այն հարցին, թե performance management-ը ավելի շատ ընկերության համար է, թե մասնագետի համար է, դրան ինչ կասեք, թե գուցե հարցեք։ Դա երկուստեք մոտեցում է, որովհետև ինչի են չափում employee happiness-ը IT ընկերություններում։ Հուսով եմ մենք բանկերս էլ կգանք դրան, որովհետև եթե դու ունես երջանիկ աշխատակից, ինքը լավ է աշխատում, բարձր արդյունավետություն է ցույց տալիս, եւ ընկերության գործերը ավելի լավ են, հա, կատարողականը բարձր է։ Եվ եթե ընկերությունը հաջողակ է, ընկերությունը փող է վաստակում, կարողանում է աշխատակցին ֆինանսական աջակցություն, ապահովատրումներ ցուցաբերել, ելի աշխատակիցը երջանիկ է, ապահովել բարեկեցիկ պայմաններ եւ այլն։ Այսինքն դա էս մի ցիկլ է, որտեղ չես կարող ասել հավն է սկզբից թե ձում, նույն բանը։ Հավասարապես է։ Շատ լավ, շատ լավ։ Աննա ջան, դուք ինչ կավելացնեք։ Միանշանակ համաձայն եմ, որ պետք է եւ առհասարակ HR-ի դերակատարումը, իր ֆունկցիաների կարեւորությունը ու կոնկրետ մեր այսօրվա թեմայի շրջանակներ performance management-ի իրապես կիրառումը պետք է upper management-ից գա, այսինքն այդ ամեն ինչը պետք է ողջունվի հենց սկզբանե upper management-ից ու այդ քայլը, այսինքն մենք պետք է պատրաստ լինենք, որ տարատեսակ feedback-ի արդյունքում մենք պետք է նաև լինենք responsive, մենք պետք է լինենք արագարձական քող ու լուծումներ տվող։ Այլապես այդ ամեն ինչը կդառնա ֆիկտիվ ձևական մի process, որը աստիճանաբար կամ հոտս կցնթի կամ լիքը մարդու համար զուտ պարզապես հերթական ինչ որ աշխատավարձի բարձրացման համար ընթացակարգ կլինի, չսիրված։ Բայց ես կարող եմ ասել, որ մենք այսքան տարիների ընթացքում կարողացել ենք սիներգիում մարդկանց մոտ փոխել, հա, կարծիքի, որ դա ձևական բնույթն է, որ դա կարող է մոտեցնել, այսինքն եւ աշխատողը պետք է իմանա, որ ինքը feedback տալով իր well-being-ին կնպաստի, company-ն այդ բոլոր հարցերին արձագանքելով ավելի լավը կդառնա։ Ու այդ պատճառով նաեւ ոնց որ ասացին, այդ promoter score-ն ենք մենք սահմանել, ու տարբեր company վերաբերյալ section ունենք, որ հարցեր ենք տալիս, ունենք ազատ տեքստի, հա, կոմենթի հնարավորություն, ու միշտ ցենց ահավոր ոգևորում թևեր են գառնում, որ եկեքը նշում են, թե ինչն է լավ եղել, ինչը պայն ենք հարցեր ունենք, ինչն է լավ եղել, որ կուզենաս մնա, ինչի վրա աշխատենք, որ լավացնենք, ու դա էլ է շատ կարևոր, թե կուզ մեզ որպես անմիջական այդ ամենի վրա աշխատող, մենք շատ ոգևորում ենք, որ տեսնենք, որ օրինակ այս կամ այն նախաձեռնությունը, որ մենք արել ենք, շատ մեծ արձագանքի է արժանացել, մարդիկ չեն մոռացել, նույնիսկ evaluation-ի մեջ գրել են, դա մեզ շատ մեծ թևեր է տալիս։ Այդ մի մասով մի հատ հարց, ուրիշ հարց կար, հիշեցնեք Լուիզա ջան։ Աշխատակցին է ավելի պետք, թե ընկերությունը։ Հա, ես երկուստեք փող շահավետ իմ կարծիքով, երկուստեք փող շահավետ է, եթե այդ ամեն ինչը ճիշտ է process-ավորվում։ Շատ լավ։ Էմա ջան, կխնդրեմ նաև ձեր կարծիքով ասել, արդյոք performance management-ը կարող է օգտագործվել որպես retention-ի այսինքն մասնագետի պահպանման գործիք։ Ինչ եք կարծում։ Ասինքն ուզում եի խոսել նաև, որ ինչքան դու տեսնում ես, թե որտեղ ես եւ ուր պիտի գնաս եւ հետո հասկանում ես, թե ուր հասար, այնքան ավելի դու կապվում ես ընկերության հետ, որովհետեւ մի հարթակ բարձրանում ես, քո տեսլական ավելիամեծան, քո հորիզոնը ավելիամեծանում նպատակների, դու տեսնում ես քո հաջորդ նպատակը, հասնելով այնտեղ հաջորդը, եւ ամեն էտապում հասկանալով, թե քո գործողությունները ինչ արժեք են բերում ընկերություն,
դու այդ ընկերության հետ կապում ես եւ էմոցիոնալ իմաստով եւ արդեն նպատակային առումով, այսինքն դու ունես ընդհանուր նպատակներ ընկերության հետ, այսինքն քո նպատակները ծառայում են ընկերության առաքելության, ընկերության խոշոր նպատակներին, այն big idea-ին, որի համար բոլորս աշխատում ենք։ Միանշանակ այդ մասով լրիվ ճիշտ եք ասում, նաեւ ուզեմ այստեղ շեշտել, որ achievements-ները մտածում եմ, որ շատ կարևոր է, որ գնահատենք։ Այսինքն հետ հայց գցեցինք, տեսանք ինչ արդյունքներ է գրանցում աշխատողը, անպայման պետք է հնարավորություն ընձեռել իր ղեկավարին մեկ անգամ ևս achievement-ի մասին խոսալ։ Ինչի՞ չէ, եթե աշխատողը լավ արդյունք է գրանցել, անպայման պետք է այդ achievement-ի մասին խոսալ, եւ եթե գրանցել է վատ արդյունք, դա պետք է նայել ոչ թե որպես թերություն, որպես թույլ կողմ, այլ ուտատվում են, որ դա պետք է նայել որպես զարգացման հնարավորություն, որպես, այսինքն այդտեղ կա պոտենցիալ զարգացման։ Այս մասով, եթե այս հատվածը մենք կարողանանք լուծել այն խնդիրը, որ բոլոր աշխատողները սկսեն դիտարկել, որ performance management-ը դա արդյունավետության կառավարումն է ի վերջո, ոչ թե իրանց մենք գնահատում ենք, վստահ եմ, որ դրանով շատ հարցեր կլուծվեն, իսկ կարևորությունը իհարկե երկուստ է կարևորը։ Համաձայն եմ ջան, շատ լավ, ունենք հարցեր եւ հարց Ռիփսիմե Հովանիսյանից, ողջույն բոլորին, կուզեի լսել ձեր կարծիքը, արդյոք էթիկական եւ թույլատրելի է PM performance management-ի որոշակի թերացման դեպքում կրճատել բոնուսը կամ աշխատավարձը առանց աշխատակցի հետ քննարկման կամ պատճառների։ Կարծում եմ, որ բոլորս կհամաձայնենք, որ չէ, էթիկական չի այդքան, եւ on-line-ի դեպքում այս հարցն է կարծում հետաքրքիր, on-line-ի դեպքում գնահատման ընթացակարգը փոխվում է, թե չէ, մենք համարյա քանի ամիս on-line-ում ենք եղել, հա, եւ այդ դեպքում ինչ challenge-ներ ենք ունեցել, կարծում եմ, որ Աննան, Ասիան, չգիտեմ, Էմա ջան, ձեր թիմը ինչքանով է relevant է դարձա, բայց հետաքրքիր կլինի լսել, հասկանալ on-line աշխատանքի դեպքում ինչ-ինչներ եք ունեցել։ Ես երևի, հա, ասեմ, on-line-ի պարագայում մեզ մոտ կարելի ասել, եթե զուտ տեխնիկական, հա, ընթացակարգի կազմակերպման մասին է խոսքը, կարելի ասել ոչինչ չի փոխել, որտեղ մեր գնահատման համակարգը հենց on-line-ն է։ Մեզ մոտ միայն վերջում, երբ որ ամբողջը լրացվում է, մենք ժամանակահատված ենք տալիս, որպեսզի line manager-ները face to face միտինգներ ունենան team member-ների հետ։ Միգուցե դա է Zoom-ի վերածվել այդ կարանտինային շրջանում, բայց ընդհանուր ամբողջ մեր համակարգը online-ն է, այնպես որ մենք շատ չենք ազդվել։ Ուրիշ բան, որ կարող է կարանտինային եւ այդ իրավիճակային փոփոխությունը ընդհանուր մուդի, հա, դրամարության վրա ազդած լինի, բայց ոնց հասկացա, հարցը ավելի ընթացակարգի մասին։ Հա, որը կարծես թե շատ մեծ փոփոխության չի ենթարկվել, այսինքն այդ մեծ մարտահրավերներ չեք ունեցել։ Շատ լավ, այսա ջան, դուք ինչ կասեք, այդ մասով ունեք ինչ-որ բան ավելացնելու։ Բայց on-line-ի դեպքում մենք իսկապես challenge-ներ ունեցանք, որովհետև բանկը որպես ինստիտուցիոնալ ու տրադիցիոն կառույց ինքը պատրաստ չէր այդ ընկերությունների հեռահաղորդակցության ընկերությունների նման միանգամից on-line-ի ու կանգառանքի հարցի փաստի առջև, որ ինչպես հսկել, ինչպես հասկանալ աշխատողը արեց չարեց, որ ես ասում եմ, մենք 3 ամիս մեկ ենք նպատակներ դնում, on-line-ի դեպքում հասկացանք, որ դա ամենօրյա գործ է։ Այսինքն այդ 1 ամսվա ընթացքում կարծեմ մայիսին թե ապրիլին մենք ամեն օր թասկեր էինք դնում աշխատակցի, ու ոնց որ ամենօրյա ռեժիմով գնահատում էինք, մինչև արդեն ընկանք հունի մեջ, ու դա նորից դարձավ արդեն ամսական կտրվածքով ու արդեն երամսյակային, անսովոր էր իհարկե։ Շատ լավ։ Ունենք էլի հարց ներկա եւ ապագա սերունդների պահանջմունքները գործատուից, բիզնեսից, բիզնեսի ապագա պահանջմունքները աշխատաշուկայից։ Ես մի փոքր դա կբերեի էլի performance management, այսինքն եթե ընկերությունում մի քանի սերունդ է աշխատում, հա, հիմա արդեն generation Z-ն, օրինակ մենք աշխատակիցն ենք 18 տարեկանը, ինչ մարտահրավերներ է լինում այդ դեպքում։ Էմա ջան, կուզենամ նաեւ ձեր կարծիքն էլ, հա, ասեք, այս դեպքերում, ու եթե լինում է, կարելի լինի, որ չէ, օքեյ է, տարբերություն չկա, որ սերնդի ներկայացուցիչի հետ ենք աշխատում։ Մանե պատասխանում, մեզ ես մեկ խնդրում կապի հետ մի քիչ խնդիր ունեմ։ Պատասխանեք ինձ։ Այո, շատ լավ։
Մեր մոտ սերումների տարբերությունը իհարկե շատ է, բայց performance management-ի դաշտում այդ այնքանով ազոտ խնդիր առաջացնում, որ մի քիչ ավելի տարիքով աշխատակիցները մի փոքր ավելի դժվար են կարողանում մտնել այս իրականության մեջ, մի փոքր ավելի դժվար են կարողանում ընկալել այն իրականությունը, որ իրենց աշխատանքը պետք է ինչ-որ այլ մեկը գնահատի, մանավանդ այն աշխատողները, ովքեր ոչ միայն տարիքով մեծ են, այլև երկար տարիների փորձ ունեն հենց մեր ընկերությունում, իրենց մասով իհարկե խնդիրները ավելի շատ են լինում, որովհետև իրենց արժեքը իրենք այլտեղ են պատկերացնում։ Եվ այդ իրենց կատարողականի գնահատումը բնականաբար արդեն ինչ-որ դիմադրության է բերում եւ այլն։ Իսկ երիտասարդների պարագայում այդ խնդիրը չենք ունենում այն դեպքում, երբ իրենք հասկանում են, որ performance management-ի արդյունքում լինելու է նաեւ learning։ Այդ կտորը երբ որ ֆիքսում են, այլևս ոչ մի խնդիր չեն ունենում։ Շատ լավ, շատ լավ եմ ջան։ Այսա ջան, ինչ կասեք այս մասով։ Իրամ ես ոչ ցած հակառակ իրավիճակն է, ես նկատում եմ, որ ավելի փորձառու աշխատակիցները այդ գնահատմանը հետադարձ կապին իրենք ավելի լսում են, ընկալում են, չեն ընդվզում։ Իհարկե իրենք հակառակը ավելի դժվարությամբ են ասում, հա, հետադարձ կապ ղեկավարին ավելի դժվար են ասում, բայց երևի սովոր են սովետական միության տարիներից, քան երիտասարդները։ Երիտասարդների հետ ավելի դժվար է, որովհետև իրենք էլ են ասող, իրենք էլ են այնց պահանջները դնող, բայց երբ որ դժվարը միշտ հետաքրքիր է, այդ էլ ղեկավարների համար է չելենջ, որ պետքա աշխատենք ղեկավարի համար զարգացում։ Okay, շատ լավ։ Աննա ջան, ինչ որ բան կավելացնեք այս մասով։ Իրականում մենք գործ ունենք Generation Z-ի հետ, ովքեր որ շատ տարբերվում են millennial-ներից ու առհասարակ տարբեր մոտեցումների, հա, ու արժեհամակարգ կրողների հետ գործ ունենք։ Իրականում ես սա լավ իմաստով եմ ասում, որովհետև այն սերունդը, ում հետ որ մենք հիմա աշխատում ենք, հա, սկսնակները, Generation Z-ի ներկայացուցիչները, իրենք շատ համարձակ են, շատ ինքնավստահ, շատ պահանջկոտ, շատ ամբիցիոզ, հա, իհարկե այդ ամեն ինչը ես վստահ եմ, որ միայն լավ ու արագ հեռանկարներ ա բերելու, բայց եթե սենց նայում եմ 20 տարի առաջ, 30 տարի առաջ, մենք այդպես չէինք ու միգուցե եւ լավա, որ ներկայիս սերունդը շատ ավելի լայն հնարավորություններ ունի ու շատ ավելի համարձակ քայլերով է գնում առաջ, ու մենք պետք է հաշվի նստենք այդ փաստի հետ, ու պետք է նաեւ շատ հանգիստ տանենք այն իրողությունը, որ այո, շատ բաներ մենք իրենցից պետք է սովորենք, շատ բաներ իրենցով պետք է ոգեշնչվենք ու ինչու՞ չէ իրենցից օրինակ վերցնենք։ Այնպես որ ինձ թվում է, պետք է մենք կարողանանք այդ բարիերը հաղթահարել, այդ սովետական կամ չգիտեմ մեծ վերադասը պետք է տարիքով լինի ու պետք է ինքը ասի ոնց անի երիտասարդ, այդպես չի։ Մենք վստահ ենք, դուք էլ հիմա բազում օրինակներ կվերհիշեք, թե ինչքան դուք ձեզանից ալի երիտասարդներից ինչքան շատ բան եք սովորում առօրյա կտրվածքով։ Դա ժամանակներն են ասում, թելադրում ու այո, պետքա բաց լինել ամեն դեպքում, իսկ performance-ում հաստատ տարբերություններ ամեն դեպքում կլինեն մոտեցումների ու նաև բնականաբար պահանջմունքներն էլ։ Նարին են հարցահուղել ծրագրեր, որոնք կօգնեն երիտասարդներին ձեռքբերել աշխատանքային փորձ, դրանք միանշանակ պրակտիկաներն են, internship-ներն են, որոնք հիմա Հայաստանում մեծ մասը նույնիսկ վճարովի հիմունքներով են, այսինքն դուք վճարվում եք, եւ ես միայն բոլորին, հա, միշտ խրախուսում, ասում եմ, միշտ ինչքան հնարավոր է շուտ սկսեք պրակտիկաներ անցնել, հա, մի քիչ ավելի վաղ տարիքում կամ չգիտեմ ավելի երիտասարդ տարիքում հանգիստ մասնակցեք անվճար պրակտիկաների, հետո պրակտիկաները ամեն դեպքում ինչ-որ վճարվի բան ունեն։ Դրանք այդ ամենաճիշտ ուղինա աշխատանքային փորձ ձեռքբերել։ Ուսով եմ պատասխանեցի ձեր հարցին։ Ամենասիրելի մրկա Աննա Ստեփանյան ջան, Արուսիկ Մինասյանից ունենք տենց կոմենտ։ Ես մի փոքր հավելում անեմ, հա, ոնց հասկացա, երիտասարդներ կան մեզ մոտ, նակից կամ միգուցե ուզում են իրենց հարազատներին փոխանցել, ամենակարևոր հատկանիշը, որ մենք որպես եւ HR եւ գործատու ներկայացուցիչ եւ recruiter, հա, ուզում ենք տեսնել յուրաքանչյուր կանդիդատի մեջ այդ մեծ ձգտումն է սովորելու ու առաջ գնալու։ Այսինքն, երբ որ տեխնացում գալիս է ու դու գիտես, որ ինքը ուղակի
իրա ցանկությամբ, իրա նախաձեռնությամբ, լիքը բան ասովրել, լիքը բան ակարդացելու, չի քեզ ասում, այ ես արագ սովորող եմ, որտակ ես շուտ կանեմ, դա հավելյալ քեզ համար ոնցոր վստահություն ա փոխանցում տեխնատուրի նկատմամբ։ Այսինքն մեր օրերում յուրաքանչյուր գործատու խիստ կարիք ունի գիտակ սովորող ու այն մենք մեր արժեքներից մեկը, որ մենք շատ ջատագովում ենք, can do attitude-ն է։ Այդ can do attitude-ը յուրաքանչյուր երիտասարդ ներկայացուցիչի մոտ մասնավորապես, հա, շատ կարևորում ենք։ Այսինքն փորձեք հնարավորինս challenge-ներ հաղթահարել ու փորձեք այդ challenge-ների միջով բացահայտել ձեր ամենաուժեղ կողմերը։ Հաստատ գործատուի մոտ ամենակարգ չի լինի։ Շատ լավ եմ ջան։ Մարզերը անտեսված չեն, կներեք էլի, ես ինքս ինչ-որ շատ եմ խոսում։ Մարզերը Նարինե Ղաբուզյանին կուզնայի պատասխանել, երևի սիներգի օրինակով կարող եմ ասել, որ մենք այն IT ընկերություններից ենք, որ մարզերում շատ կարևոր գործունեություն ենք ծավալում ու համաչափ զարգացումը շատ կարևորում ենք։ Մենք 2012 թվականից Արցախում ունենք մասնաճյուղ 50-ից ավել աշխատակիցներ, Գյումրիում ունենք 16 թվականից ու այս տարի բացում ենք Վանաձորում գրասենյակ։ Այնտեղ սովորեցնում ենք այդպես can do attitude-ով երիտասարդների, քանի որ մենք շատ-շատ մեծ փորձ ունենք երիտասարդների հետ աշխատելու, can do attitude-ով լավ երիտասարդների ընդունում ենք, սովորեցնում ենք ծրագրավորում կամ այլ տեխնիկական մասնագիտություններ եւ հետո ընդունում ենք աշխատանքի։ Ու internship-ի հետ կապված էլ մի բան ասեմ, արագ ներկայումս օրենքում էլ փոփոխություն է եղել, միգուցե իմ կոլեգայի չարները շատերը լսած չլինեն, որ paid internship հասկացությունը արդեն օրենքով է կարգավորվում։ Հիմա օրենքի կետը լավ չեմ հիշի, բայց այսինքն այդ ստաժիրովկա այդ internship-ն արդեն ավելի օրենքով կարգավորվում է, ու եթե սկսնակը գալիս ու քեզ արդեն հաստացի օգուտ է տալիս, դու պետք է իրեն մինիմալ աշխատավարձ վճարես։ Խնդրում եմ դուք էլ օրենքը նայեք, որ aligned լինի, համահունչ, ողջույն լինենք։ Օրենքի տառին համապատասխան։ Շատ լավ, Աննա ջան, շնորհակալ եմ։ Այսա ջան, ինչ որ բան ունեք այս մասով ավելացնել։ Շարունակելով Նարինե Գաբուզյանից էլ ոնց որ հենց ինչ հատկանիշներ են պետք VTB-ում։ Ամեն դեպքում ուզում եք պատասխան։ Ոչ մեն VTB-ում, որովհետև Աննան պատասխանեց, նաև Synergy-ում, նաև Athenkum, Staff-ում, ամենտեղ պետք են փայլող աչքեր եւ հետաքրքրասիրություն նորը սովորելու ու անելու համար։ Հենց երեք մենք աշխատանք ենք վերցրել 17 տարեկան մի երիտասարդի, որ ուներ փայլող աչքեր ու պատրաստակամություն անելու այն գործը, ինքը մեզ մոտ պրակտիկանտ էր եղել, ու մենք իրան իսկապես սիրել ու հավանել էինք։ Դրա համար Նարինե ջան, ի նկատի ունեցեք, ցանկացած ընկերության պետք է նմանատիպ աշխատակիցներ։ Համաձայն եմ։ Եվ ես Աննայի, այսպես Աննան Փաստորեն Դավթյան առաջարկում էր թեմա ներկա եւ ապագա սերունդների պահանջմունքները գործատուից, բիզնեսից, բիզնեսի ապագա պահանջմունքները աշխատաշուկայից։ Այս թեմայի ես այն քուակի չնշել, հետո Աննան ինձ առանձին գրեց, բայց մենք ամեն դեպքում ես ասում եմ, լավ հարցեր էր, так что պատասխանեցինք։ Շատ լավ, այս պահին կարծես թե այլ հարցեր չունենք եւ հիմա մեր news webinar-ի թեման ուզենամ որոշենք։ Ես ինքս թեմայում առաջարկել, որը հետեւյալն է, հա, հավաքագրումը բարդ կամ ճգնամ ժամային իրավիճակներում, որտեղ մենք վերջին 14 ամսվա մեջ, եւ կարծում եմ դեռ 2021 թիվը բավականին շատ անակնկալներ է մեզ համար պատրաստել, եղել ենք ճգնաժամային, ու ճգնաժամային չասեմ, բարդ ասեմ, հա, complicated իրավիճակներում ենք աշխատել, իմ առաջարկած թեման է դեր, բայց ուզենամ, որ եթե մեր սպիկերները կամ մասնակիցները այլ թեմաներ ուզենան, որպեսզի մենք մյուս webinar-ին քննարկենք, ուրախ կլինենք։ Էս էլ որոշենք ու սրանով կարող ենք համարել մեր այսօրվա հանդիպումն ավարտված։ Ես մի առաջարկ ունեմ, դա նույնիսկ կարող է հավելում լինել Լուիզա ջան առաջարկին, burnout-ի մասին։ Burnout-ը լոդից ելնելով, burnout-ը այդ հուզական, հոգեկան վիճակներից ելնելով, նույն COVID-ը, նույն պատերազմը լիքը մարդու մոտ նաև burnout-ը առաջացրել։ Burnout-ը տարբեր պատճառներով կարող առաջանա, բայց նաև այդ ճգնաժամային իրավիճակից կարող առաջանա։ Այնպես որ կարա ինքը ինչ-որ burnout-ային բան լինի, կարող ենք նաև ինչ-որ հոգեբանի հետ հանդիպում,
ձեր բաներ կարող են։ Հա, հետաքրքիր է, շատ մի քիչ recruitment-ի ուղությունից շեղված է, բայց ամեն դեպքում ժամանակ առ ժամանակ նման թեմա ունենք, իդեպ էլի են։ Էսան էլ շեղված, չի՞, որտեղ burnout-ի արդյունքում կանդիդատները ինչ են անում, անել IT-ում, որ ամենահեշտն է աշխատանքն են փոխում։ Recruitment-ի բանը առաջանում։ Հա, իրականում well-being-ը, որ ու burnout-ն էլ իր մի ուղղությունից մեկն է, բավականին հետաքրքիր թեմա է ու լավ իդեա է հոգեբան ունենալ, հրավիրել նաև հոգեբան, անպայման հաջորդ webinar-ների համար հաշվի կառնենք եւ հետաքրքիր թեմա է շատ ու էլի եթե առաջարկներ ունեք, խնդրեմ սպիկերներ ջան եւ մասնակիցներ ջան։ Իրականում Ռիզոյան լավ ծառայեց առաջնակում բարդ եւ ճգնաժամային իրավիճակներում, ոնց էլի շարունակելով այդ նաեւ տեխնիկաներ պրակտիկ, ոնց կարող արի քուտյորը հասկանալ ինչ սիմպտոմներից, ինչ նշաններից, ինչ վարքային որ ստրեսի մեջ է, օրինակ պրակտիկ, որպեսզի 1-2-3 ուշադրություն դարձրի ամեն։ Այսինքն ինտերվյու ժամանակ դա identify արվի, հա, շատ հետաքրքիր է։ Մենք կարող ենք իսկապես մասնագետել, հա, ասենք, չգիտեմ, ժեստերի բանով մասնագետ հրավիրել ու այդ մասով խոսել։ Շատ լավ, կարծես թե բոլորի սրտով է, ու քանի որ մենք չունենք այլ ոնց որ առաջարկներ, այս անգամ իմ առաջարկը ընդունվեց, շատ շնորհակալ եմ։ Մենք վերջին երկու թեմաները, ովքեր որ առաջարկում էին, հետո տենց համով անակնկալ էինք իրենց ուղարկում, առաքում, ոբշեմ այս անգամ ոչինչ, մյուս վեբինարին անգամ ձեզ կմնա ձեր համով ֆելիկա, հա, անգամ չենք, որտե ինձ կմնա չենք ուղարկի ուղարկի, բայց մի խոսքով կարևոր որ կարծում հետաքրքիր թեմա ենք ընտրել ու թեմա, որը նաև կհետաքրքրի աշխատանք ընտրողներին։ Եթե մեր սպիկերները ինչ-որ բան ունեն ավելացնելու, խնդրեմ, ու եթե մասնակիցների մեջ մարդիկ կան, ովքեր որ կուզենան ինչ-որ բանով կիսվել, խոսել, խնդրեմ չաթում գրեք, որպեսզի իմանանք, ու կարծես թե այսքանը կարող ենք վերջապես ամեն մեկը խոսի սպիկերներից ու ավարտենք արդեն։ Աննա ջան։ Analytic talent retention-ի մասին։ Հա։ Talent retention-ի մասին էլ, հա, talent retention-ն էլ էլի այն թեմանա, որ առաջարկումա talent retention-ը մի քիչ ավելի պետքա զարգացվի այն առումով, որ մի քիչ ուղղությունը կոնկրետանա, որովհետև talent retention-ը շատ line հասկացությունա, բայց ինքն էլ էլի թեմա է եղել, որը որ ընթացքում մեզ առաջարկել են, Անուշիկ, շատ շնորհակալություն։ Կարծես թե էլ չունենք նոր առաջարկներ։ Շատ լավ, սպիկերներ ջան, կխնդրեմ, եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու, խոսեք ու այսքանով ավարտենք։ Շատ շնորհակալություն Լուիզա ջան այս նախաձեռնության համար, իրականում շատ կարևոր է, որ մենք համայնքով բարբերաբար հանդիպենք, իրար հետ գիտելիքների փոխանակում անենք, միմյանցից սովորենք, ոգեշնչվենք ու թևերառնենք։ Շատ լավ կլինի, որ նաև ինչ որ պահից նաև օֆլայն տարբերակով դիտարկենք։ Մենք կանանք ենք արդեն, Աննա ջան, հա։ Դեռ նաև մենք հյուրընկալ ենք, մեզ մոտ մենք լավ տարածք, եթե կովիդյան ու մի խոսքով որոշ արտաքին ֆակտորներ չխանգարեն, սիրով կսպասեմ ձեզ մեզ մոտ ընկերություն։ Շատ լավ, Աննա ջան, մենք էլ ենք շատ կարոտել մեր թիմնել, հա, մեր օֆլայն իվենթներին մի փոքր դեռ վաղ կա, բայց կարծում եմ, որ ամառվա վերջին արդեն առաջին իվենթը կկազմակերպենք օֆլայն, որովհետև սենց չի լինի։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, Այսա ջան։ Ես թերթում եմ մասնակիցների նկարները, հա, ու հետաքրքիր էր, ովքեր են մասնակցում վեբինարին ու տեսնում եմ 60-ից ավելի մասնակից ունենք։ Շատ ուրախացած, ուրախ եմ դրա համար։ Նշանակում է բոլոր այստեղ մասնակիցները ունեն այդ learning agility, որի մասին խոսեցինք։ Շատ լավ է, նշանակում է դուք կարող եք անել ստա performance management ներդնելու կամ շարունակելու զարգացնելու համար, ստացեք ձեր կազմակերպության ղեկավարության աջակցությունը եւ ինչպես նայքն է ասում, just do it. Նա ու աննայասած կոմպետենցիայով can do it,
մտածելակերպով, ժողովուրդ ջան, ու ամեն ինչ կստացվի։ Շնորհակալ եմ, Այսա ջան։ Շատ շնորհակալություն, Էմա ջան, խնդրեմ։ Անմյութ պետք է անեք։ Ահա, ես մեկից հուսով եմ, շնորհակալ եմ նորից, շատ, շատ հավես նախաձեռնություննա, մենք մեր թիմով միշտ հետևում ենք իրականում ձեր այս վեբինարներին ու շատ ուրախ ենք, որ այս անգամ մենք էլ հնարավորություն ունենք ինչ-որ մասով մեր փոքրիկ փորձը իհարկե ձեր հետ կիսելու, նաև հնարավորություն ունենք սովորելու ձեր մեծ փորձից։ Հաջորդ թեմայի վերաբերյալ էի ուզում շատ ուրախությունս հայտնել, որ այդ թեման ուզում եք շոշափել, որովհետև վստահ եմ, որ բոլորս այսօր ունենք այդ խնդիրը կադրերի, ավելի քան երբևէ երևի թե, որովհետև երկրի ու պետական մակարդակով այսպես կադրերի խնդիր ունենք, հա, մեծ արտագաղթ է երկրում ու կուզենայի, շատ կուզենայի նոր մեթոդներ լսել, թե ինչպես պետք է այս խնդիրը լուծենք։ Այո, լրիվ համաձայն։ Շնորհակալ եմ բոլորին, հուսով եմ, որ հաջորդ անգամ performance management-ի ժամանակ ես կարողանամ արդեն բացահայտել անցած ամբողջ ճանապարհը, որ մենք անցանք, ներդրեցինք, ես շատ հուսով եմ, որ կասեմ, որ այո, ստացվեց, ներդրեցինք և ունենք արդյունքներ։ Ձեզ շնորհակալություն եմ, Այդան, իրականում հետաքրքիր էր մասնագետի տեսանկյունը, ով որ հենց այս պահին տենց թարմ, այսպես ասած, այդ պրոցեսի մեջ է, որովհետև են կարծիքները ու են տեսակետները, որոնք արտահայտեցիք, իսկեցիք դրանցով տենց ակնհայտ էր, որ հենց հիմա այդ բանի մեջ եք, այդ պրոցեսի մեջ եք, դրա համար շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր բոլոր սպիկերներին, շնորհակալ եմ շատ մեր մասնակիցներին, նամանավան նրանքեր, որ պարբերաբար հետևեն միշտ միանում են, դուք մեր մոտիվացիանի ոգեշնչում եք, հավատացեք, որ իսկի մենք ամեն անգամ ինչ-որ նոր հետաքրքիր թեմա ունենանք և վեբինար կազմակերպենք։ Բնականաբար մենք ինքներս էլ անհամբեր սպասում ենք, երբ մենք ունենալու հնարավորություն օֆլայն իվենտների, հուսանք, որ արտաքին ֆակտորները մի փոքր բարեհամբույր չէ, բարեհոգի կգտնվեն ու մեզ հնարություն կտան իսկապես շուտով հանդիպել նաև այսպես, ոնց որ, օֆլայն։ Շատ շնորհակալություն ձեզ բոլորիդ, լավ երեկո եմ մաղթում և կապի մեջ կլինենք։ Հաջողություն։ Հաջողություն։